Ես ընդամենը եղել եմ 7-8 տարեկան, ես ասեցի իմ կյանքը ես տեսնում եմ այս հողի վրա։ Մի ասեք 40-50 տարի դեռ ունենք ապրելու, 40 ձմեռ ընդամենը մնացել, վայելեք ժամանակ չկա։ Աստղ, ինչն է ամենից շատ սիրում Նարբեի մեջ։ Որ հատկությունը։ Իր հավասարակշռությունը։ Ասեցի դու հաջորդ տարի հունվարի 1-ին կգաս ու կասես ինձ հղի ես, այդ հաջորդ տարի ասել եմ տղայա լինելու ու սեպտեմբերի 1-ին ածնվելու, 3-ն էլ եղավ։ Ես բոլորի համար ուժեղ կին եմ, երեխաներիս համար ուժեղ մայր եմ, բայց երբ որ հասնում եմ Նարբեի մոտ, ես թույլ եմ լինում։ 21-րդ դարում ընտանիք ինստիտուտը որպես այդպեսին դեռ կա։ Եթե դու ինձ հարցնես որն է քո կյանքում ամենակարևոր բանը, ես կասեմ իմ ընտանիքը։ Ոյ բյոջո, ինչ ես հուզվում, Թույլ տեղնա։ քո ուժեղ տեղն է։ Պետք է տիրություն անես, ինքը այգիա ամեն վարքյան թարմացնելու, սրսկելու, այդ ամեն ինչը կարիք ունի։ Այդ բան չի, ապրանք չի տանես դնես տանա դե լավ, всё եղիր։ Մենք մեր հանդիպման 3-րդ օրվանից հասկացանք, որ սիրահարված ենք։ Նարբե! Ջանիկ։ Ընկա զգացիր, ընկա ու դու բռնեցիր, այսի դու սուրճով ես եկել։ Իմանալով որ դու սիրում ես կապուչինո, քեզ համար բերել եմ կապուչինո։ Ես ամեն ինչ հիմա սիրում եմ։ Ամերիկանո եւ թխվածները։ Շնորհակալ եմ։ Մենք եկել ենք հայտնի պուրակը, մեր սիրելի կոմիտասի, մենք կոչում ենք սա Մալականի այգի։ Այո։ Նարբե ջան, լսում եմ քեզ։ լսի, մենք մի դարա իրար գիտենք, մի 100-ամյակ աշխատել ենք նույն ոլորտում, բայց ես քեզ բացահայտել եմ քայլ առ քայլ ու մանավանդ վերջերս, երբ գնացել էինք Կրտսեր Սոֆի Դևանի հարսանիքին։ Այո։ Ինձ ասա խնդրում եմ, քո այս հրաշագործ լինելու երևույթը դու ունես էլի, մենք սա ընթացքում կբացահայտենք։ Այդ հրաշագործ լինելու երևույթը ինչ է, որոշում, կամք, որ չձանձրանաս։ Վերջին տարիներին սկսեցի զգալ ինչ-որ բաց իմ մեջ, որ զգացի երևի տարիքի հետ էր դա, հա, հասուսացված։ Սպանեմ, հա։ Դե շատ չի 40-ա, բայց դե ու սկսեցի կարդալ, ուսումնասիրել, լսել, մասնագետների մոտ գնալ։ Ու այնքան հետաքրքիր է, երբ որ դու զգում ես այդ բացը, ուզում ես հասկանաս ինչից է, ու ուզում ես անպայման այդ բացը լսնել։ Կարող ենք ասել միջին տարիքի կրիզիս։ Կարող է, հա, կարող է։ Ու ինչ եղավ ինձ հետ, ես որոշեցի, որ այս այգում բոլոր ինձ ծանոթ մարդիկ են, մենք միշտ առավոտյան պարապել ենք իրար հետ, ես հեսա կպատմեմ դրա մասին էլ։ Որովհետև սա ձեր ընտրությունն է։ Այո, այո։ Ու ինչ եղավ, ես զգացի, որ այդ բացը ինչից է գոյացել։ Ես մոռացել եմ ինքս ինձ, ես մոռացել եմ իմ ներքին երեխային, այն մարդուն, ում որ պետք է ամենաշատը սիրեմ ու չեմ սիրում։ Բանի տեղ չես դնում, մոռանում ես, արհամարում ես։ Պետք է լսեմ իրեն, բայց չեմ լսում։ Ու ես վատ եմ ինձ զգում։ Ինչի՞ ես վատ, որովհետև ինքը ընդամենը քեզ այն շատ բան չի ուզում։ Կարող ես մի բաժակ սուրճ ուզի ու գնաս այնտեղ մենակ նստես ու մի ժամ լսես, թե ինքը ինչ է ուզում։ Ու դա չէի անում։ Այդ ամեն ինչի արդյունքում սկսեցի այդ ամեն ինչը արդեն իսկ իմ մեջ փոխել ու ինձ մոտ ամեն ինչ փոխվեց։ Ես սկսեցի ամեն օր ժպտալ, ես սկսեցի ամեն օր հեքիաթ սարքել իմ կյանքը։ Այն ինչ որ երազում եմ 10 տարի հետո պատմեմ այսօրվա համար, ապրում եմ այդպես։ Ժամանակին չէինք կարող անել, որովհետև փոքր էինք, որովհետև փորձը չունեինք։ Պայմանները այն չէին, արագություն չկար նույն սպասարկման ոլորտում։ Ես առաջ հիշում եմ, որ մի օր նկարահանման համար ինչքան պատրաստվածություն, կենտրոնացում, էներգիա էր պահանջվում եւ ռեսուրս։ Այո։ Մարդկայինից մինչև ֆինանսական։ Իսկ այսօր արդեն տեխնիկապես մի քիչ ավելի հեշտացել է, շատ չէ, բայց մի քիչ։ Ամեն ինչ է փոխվել, ամեն ինչ։ Մեկ-մեկ որ մտահոգություններ եմ լսում ամասին, վայ, այս տեխնիկան սենց զարգանում է, ինչ ա լինելու, ժողովուրդ, այս հզոր դա բանում դարաշրջանում պետք է մենակ ու մենակ վայելես, մենակ մտածի ու իրականացրու, ուրիշ ոչի բանի մասին պետք չի մտածես։ Մտածիր։ Այո, մտածիր։ Դա ամենածանր հարցն է։ Ընդ որում, երբ որ մենք երիտասարդ էինք,
Եղել է այդպիսի ժամանակ, Նարբեն վարկյանում 1800 գաղափար էր գեներացնում, բայց ոչ թե միայն բանավոր, այլև իրականացնում էր։ Այս շատ եմ ուզում մենք խոսենք քո ամենաառաջին ու շատ մասշտաբային ծրագրի մասին, որը ներկայացնում էր տարբեր պատմություններ Այո։ կյանքային։ Եվ այդ պատահական չէր, չէ՞, այդ նախագիծը քեզ մոտ ձևավորվել, որովհետև դու հա դիտարկում էիր մարդկանց։ 20 տարեկան էի, սովորում էի թատերականի կինոյի ռեժիսորայի բաժնում։ Ո՞վ էր ձեր ղեկավարն։ Գևորգովը։ Ու սովորելու ընթացքում ես զգացի, որ մեր հասարակության մեջ կա ինչ-որ բաց։ Բացը ինչն է, բոլորը մի ձև են մտածում։ Մի գույն էր ճիշտ, մի գույն էր սիրուն, մի խոսք էր ճիշտ, մի գաղափարախոսություն, ու ինձ այդ անհանգստացնում էր, ու ես ասում էի, որ լավ, դու սիրում ես հագնվել այսպես։ Դա չի նշանակում, որ ես էլ պետք է նույնը լինեմ։ Եթե հիշում ես, այն ժամանակ մեզ մոտ սևն էր, չէ՞ մոտ, ասենք տղամարդկանց մոտ, այդ սևը, всё։ Ու ես ասացի, ուզում եմ մի բան մտածել, որ ինչ-որ փոփոխություն լինի այս ամեն ինչի մեջ։ Լավ հիշում եմ, ես մենակ եմ ապրել 7 տարի, ուսանողական տարիներին ես մենակ էի ապրում ու երեկոյան մի շիշ կոնյակի Կոնյակի մասին դեռ խոսելու ենք։ Ուր է իմ կոնյակը։ Այդ կոնյակի մի բաժակ լցրել էի ու վայելում էի դա ու գրում էի էտյուդ, որը պետք է բեմադրեինք մեր կուրսի աշխատանքն էր ու հանկարծ այդ էտյուդից ես շեղվում եմ ու գրում եմ հենց այն հաղորդումը, որը 8 տարի եղավ եթերում, ունեցավ մեծ հաջողություն ու ինչը այդ օրը գրել եմ, մինչև վերջին սերիան եղել է հենց այդպեսին, ես բան չեմ փոխել, ինչ գրել եմ այդ օրը, հենց այդ եմ նկարել մինչև 2012 թվականը։ Վաու։ Ու այդ հաղորդումը ունեցավ բավականին լավ մեծ հաջողություն, դե աշխատում էին 24/7, քո ասած տեխնիկայի այդքան չկար։ Հա, ու Ով չկար։ Ես հիշում եմ մենակ ես ունեցել եմ նոր տարուն հունվարին 15 օր, որ չեմ աշխատել, չեմ նկարել, բայց աշխատել եմ այն ձևով, որ ես թիմի ղեկավար եմ, ես պետք է ամեն ինչը կազմակերպեի։ Հունվար էր։ Հա, էդ էր։ Ու մեկ էլ ամռանն էր, ինչ որ մի 15 օր էլ ամռանը։ Միշտ նկարել, միշտ եթերում հոգնածուցիչ էր այդ ամեն ինչ իհարկե, բայց եթե կա սեր, այդ բառը, այդ 3 տառանի բառը եթե լինում է ցանկացած բանի մեջ։ Հաց ուտելուց սկսած, խմելուց, ինչ ուզում ես, եթե կա սեր, ուրեմն էլ խոսքերը ավելորդ են։ Հան արբե, բայց մենք հայկական իրականության մեջ, օրինակ, պորտալարը շատ ուշ ենք կտրում Այո։ մեր ծնողներից։ Բայց դու այն ժամանակվա համար քիչ հանդիպող երիտասարդներից էր տղա երեխա, որը ինքնական որոշեց առանձնանալ, ապրել ինքնուրույն, ընդ որում մենք խոսում ենք իմ սիրելի Թեհրանի համայնքի մասին, որտեղ շատ ուժեղ է ծնողական կապը, մանավանդ մամայական կապը։ Եվ հետաքրքիր է ինչպես տեղի ունեցավ այդ անջատումը ընտանիքից, ընդհանրապես թատերական ինստիտուտ ընդունվելու փաստին ինչպես նայեցին, Երևանում միայնակ հաստատվելու փաստը ոնց մարսեցին։ 92 թվական առաջին ավիաընկերություններ, առաջին թռիչքներ դեպի Հայաստան ու Թեհրանից եղավ առաջին մեծ ներգաղթ։ թռիչքը, հա, ու ես այդ տարի իմ ընտանիքը որոշեց, որ մենք պետք է գանք Հայաստան, ընդամենը որպես տուրիստ 15 օրով։ Յուրաքանչյուր անգամ պատմելուց ուզվում եմ։ Ես 92 թվականին, բայց դեռ շատ վատ էր ընդհանուր վիճակը։ Շատ։ Ես իմ կյանքում առաջին անգամ սեր, սիրահարվել, այդ բառերի իմաստը զգացել եմ այդ օրերին։ Հեքիաթ էր։ Մենք մնում էինք, հանգստանում էինք Արմենիա հյուրանոցում, այն ժամանակ Արմենիա էր կոչվում Մարիոթ։ Մարիոթ։ Եվ առավոտյան ժամը 7-ին դուռը թակում էին, բա ջրերը տվել են, հենց լողացեք այցելի պայմաններ էին հյուրանոցում։ Ես լողացել եմ այդ լողավազանում հրապարակում, այդպիսի կյանքեր։ Հիշում եմ մեր հայտնի կուկուռուզնիկի շենքը վերևի հարկը, որ ռեստորանը, հա, որ ինքը պտտվող, ես այդտեղ եղել եմ։ Եվ այդ ամեն ինչը տեսնելով ես զգացի մի բան։ Ես ընդամենը եղել եմ 7-8 տարեկան։ Ես ասացի իմ կյանքը ես տեսնում եմ այս հողի վրա։
ու ինձ մոտ վերադառնալու պես ամեն վարքյան ես ասել եմ գնալու եմ ապրեմ այդտեղ։ Չգիտեմ, չեմ կարող բացատրել դա ինչ էր։ Եվ հետո համարյա ամռանը 2 տարի մեկ տես գալիս էինք, հանգստանում էինք, մինչև 2002 թվականի սեպտեմբերի 19, որ արդեն վերջնականապես եկա, հա, ընդամենը առաջին 14 օրը հայրիկիս հետ եմ եկել, ինք ինձ օգնեց, որպեսզի ես կարողանամ ոտքի կանգնեմ ու այդ ամեն ինչը սկսեմ, ու ինքը վերադարձավ ու ես մենակ եմ։ Ես սովորում էի Գալիք համալսարանի իրավաբանական բաժնում, որովհետև իմ պատճառը, որ ես տեղափոխվել էի Հայաստան, դա էր, ինչի, որովհետև գիտես, մուսուլմանական երկիր եւ այնտեղ թույլ չեն տալիս քրիստոնյաները այդ իրավաբանական այդ բանը վերցնելու, ես էլ դա օգտագործեցի, ասի գնում եմ այնտեղ սովորեմ, այդտեղ չեմ կարող։ Հիմա դասընթացներին այսպես նստել եմ, 15 օր սովորելուց հետո դասախոսներից մեկը ինձ հրավիրեց, ասես Նարբե, խնդրում եմ արի մոտս քո հետ խոսելու բանն եմ։ Ու ասես որ ես այս 15 օրերի ընթացքում քեզ հետ այնքան եմ մտերմացել ու քեզ լավ եմ զգում, խնդրում եմ գնա փոխի քո մասնագիտությունը, ասի ինչի։ Ասես դու մտածում ես, եթե դու իրավաբան ես, մենակ պետք է փրկես ով որ ճակերտավոր ճիշտ է, հա, բայց դա չի մեր մասնագիտությունը, մենք պետք է հասկանանք իրավիճակ եւ այդ իրավիճակից դուրս գալու ելքեր գտնենք։ Պաշտպանը պաշտպանում է բոլորին, թե մարդասպանին, թե դավաճանին, այ ասես դու չես կարողանալու անես, ես խղճով ես։ Դու չես գնա հեռացի։ Ու ես արդեն մի 15 օր սովորում եմ ուշացած, տեղափոխվում եմ դեպի պոլիտեխնիկ, համակարգչային ծրագրավորում։ Վայ Աստված, իմ այդ ինչա կատարվում ինձ, այդ նստում եմ դասընթացների ու չեմ հասկանում, խոսում են ու ես չեմ հասկանում։ Դե կձանձրանա իր։ Ու ես ասում եմ, լավ, այս մարդիկ բա ո՞նց են կարողանում այս ամեն ինչը հասկանալ, գնալ, խնդիրները լուծել ու ես չեմ կարողանում։ Մի օր ինձ հրավիրել էին Թատերական ինստիտուտ ներկայացում, որը Գագոներ խաղում Շխոնց Միհրանը։ Շխոնց Միհրանը։ Ես այդտեղ եմ, այդ օրը եղավ ինձ մոտ ինչ եղավ, որ ես տեղափոխվի։ Շխոնց Միհրանի ներկայացումն է Գագոնա խաղում հոյակապ էր։ Ու ես դա տեսնելով, տեղի աուրան տեսնելով, ասի սա է իմը, ես գտել եմ ու տեղափոխվեցի։ Ու այդպես ենք խափում մարդկանց։ Ու երբ եղավ։ Եթե հիշես 2002 թվականին դեկտեմբեր ամիսը արդեն ինստիտուտները չենք էլ արդեն գնում դասերի, նախարարությունները նորմալ չէին աշխատում, ես դեկտեմբերի 10-ին տեղափոխվել եմ Թատերական ինստիտուտ, թղթերս վերսեպերը հանձնել եմ ու ընդունվել եմ Թատերական, ծնողներս 3 ամիս հետո դա արդեն գալիս են ինձ մոտ առաջին օր տարի միասին նշելու, մայրս հարցնում է որ ոնց է քեզ մոտ իրավաբանական ինչ, ու ես ասում եմ որ Շատ ընտիր Թատերականը։ Ես տեղափոխվել եմ արդեն Թատերական, ինչ ես խոսում, ինչ Թատերական, ասի հա, ես չեմ սիրում այդ մասնագիտությունը, բա դու ինձ ասել ես ես գնում եմ, ասի արդեն եկել եմ սյո։ Քո ծնողները ինչքան կարգին մարդիկ են, որ քեզպես որդի են դաստիարակել, եւ ես շատ եմ սիրում Աստղի այդ բնավորությունը, որ հենց ինչ երբ ինչքան խոսի, առաջին 10 բառը Նարբեն է, քո անունն է նշում, հղում է անում քեզ, որքան դու լավն ես, ուժեղ ես, խաղաղ ես, հավասարակշռված ես, սթափ ես, եւ որքան ինքը երազային է։ Տարբեր բևեռներ։ Լրիվ։ Բայց այն ժամանակ դուք ավելի նման էիք թվում։ Գոնե մասնագիտական ու գաղափարական իմաստով ավելի նման էիք թվում։ Եվ արտաքինով մեզ շատ էի, մի անգամ հիշում եմ մեր այն կարիերայի պիկի ժամանակ, մեկը մոտեցավ Բարև ձեզ, վայ նայում եմ ձեր աղորդումները հրաշ կա, քրոջդ էլ կբարևես, ասի, բայց քուրս չի, ասուց ես գիտեմ, ասուց դե որ դու գիտես ես էլ ինչ ասա։ Հա, դե իրանք մեզ լավ գիտեն։ Ասուց ես գիտեմ։ Դե բայց ասում եմ, որ իսկական սիրով ամուսինները ու եթե իսկապես հոգու ընկերներ են, նմանվում են կամ նման են լինում։ Ես կարծում եմ, որ ընթացքում երևի սկսեցինք նմանվել, հա։ Յուրաքանչյուր ժամանակահատված իր հետաքրքրություն ունի։ Ես չեմ կարող հիմա ասել, գիտես ինչ, երբ ես Աստղի հետ հանդիպեցի առաջին օրը, մեզ մոտ հիմա նույնն է։ Դե չէ։ Այն ժամանակ ուրիշ էր, հիմա ուրիշ է, ժամանակի հետ պետք է նաև փոփոխություններ մտցնել կյանքի մեջ, որտեղ կյանքը փոխվում է, չես կարող հին ժամանակների նման եւ սիրես, եւ ապրես, եւ այդ ամեն ինչի մարտահրավերներ է, կյանքը ամբողջ յուրաքանչյուր վարքյան մարտահրավեր է։ Պետք է կարողանաս ճիշտ դուրս գաս այդ իրավիճակից։ Այո։ Նարբե, երբ ավելի փոքր էիք, որովհետև դուք հիմա էլ եք երիտասարդ, դրա համար փոքր բառով կասեմ, դու ու Աստղը ավելի պայծառ խաղարկային, ավելի թեթև էիք։
Հիմա ես պատկերացնում եմ ձեր նախ պատասխանատվությունների քանակն ու ցանկը, երեխաներ, բիզնես, գործ, ընտանիք, լրիվ ուրիշ ծանրություն է։ Եվ նաև ենթադրում եմ, որ այս չափազանց սոցիալականացված վիճակը, սոցկայքերի ակտիվությունը, որտեղ դու վարկյանը 1 ստանում ես հետադարձ արձագանք, շատ վախեցնում է մարդուն։ Եվ ես գիտեմ, որ դու վերջերս նեղվում ես այն պերֆեկցիոնիզմից, որն աստղի մեջ ձևավորվել է, թեև դու էլ ունես։ Բայց ինչ ես կարծում, արդյոք դա վախ չի դատված լինելու եւ հանիրավի դատված լինելու։ Մենք ապրում ենք։ Բաներ կա, որ պետք է փոխվի, որովհետեւ եթե դու արդեն որոշել ես քո զույգին եւ ընտանիք ես կազմում, երկում պետք է շուտ բաներ փոխի։ Բայց միաժամանակ կա նաեւ հակառակ պատկերը։ Չես կարող քո զույգին դնել ոսկյա վանդակի մեջ ու դու հիանաս, ասես գիտես ինչ նայ վայելում եմ, ինչ սիրուն է, բայց այդ մարդը կապույտ երկինք ա ուզում տեսնել, որ ոսկին իրան պետք չի։ Յուրաքանչյուր մարդ մի ձևի է։ Հիմա եթե մենք ապրում ենք միասին, մենք չպետք է մեկս մյուսին խանգարենք։ Մեր անիմաստ պահանջներով։ Իհարկե պետք է բաներ կա, խոսենք։ Շատ կարևոր է թե ոնց ես խոսում, ոնց ես ներկայացնում այդ ամեն ինչը։ Եթե ես անդադ քեզ ասեմ, գիտես ինչ, սենց պիտի լինի, դու էլ կասես սենց պիտի չլինի։ Բայց եթե ես ընդամենը քեզ ասեմ, ինձ սա խանգարում է, խնդրում եմ, արի փոխենք ձևաչափը։ Ես չեմ ասում ամբողջովին, մի քիչ այդ հաճելի է։ Ես միշտ հետևյալն եմ ասում, մի ասեք 40-50 տարի դեռ ունենք ապրելու, 40 ծմեռ ընդամենը մնացել, վայելեք, ժամանակ չկա։ Իսկ այդ վայելելու համար այդ ատրիբուտները դրանք իմաստ չկա, ժամանակ չկա։ Հա, հին հնդկացիներն էին հաշվում գարուններով, ձմեռներով ու դա ավելի հստակ հաշվարկ էր, որտեվ տեսնում ես էլի կոնկրետ ժամանակը։ Նարբե, ծնողներդ Թեհրանից են, բայց հետաքրքիր է արմատներով որտեղից են եղել, որտեղից են եկել։ Տատս Վանեցի է, պապս եղել է Բաքվի հայ, ու իմ պապիկի կյանք շատ հետաքրքիր է, հա, իրանք ընդամենը այդ 4 երեխա են եղել ու փախել են, հա, ու այդ փախնելու ընթացքում ունեցել են ընդամենը մի մատանի, որը պապիկիս հայրիկը տվել ասել է գնացել այս ծախի փողբեր հաց ուտենք ոչ կա եւ պապիկս խաղալով այդ մատանին տանելուց ընկնում առվի մեջ ու ջուրը տանում այդ վերջին իրենց բանը հացի հույսը ու արմատներով էտա Բաքվից ու Վանից ինչ հետաքրքիր է քո աստղի հետ համատեղ լավագույն ստեղծագործությունների անունները շատ յուրահատուկ են Շուշի եւ Մոնթե ես երկար մտածում էի ինչ է տեղի ունեցել, որ պահն է այդպես բառ զնգացել ձեր մեջ, որ որոշել եք հենց այդ անունները, մանավանդ առաջնեկը Մոնթեն է։ Երևի միակ բանն էր մեր կյանքում, այն ինչ որ նոր հարցնում էի, որ մենք տարաձայնություն չենք ունեցել։ Անունները ինչ մեր կյանքում մենք ուզեցել ենք, ես ասել եմ սպիտակ, աստղը ասել է սև։ Ոչ թե դա եղել է այն որ բանի հարցը, հա, որ հակառակը ասենք։ Չէ, ուղղակի տարբեր եք։ Տարբեր ենք։ Ես օրինակ աստղը երբ մի բան ասում եմ, որ կեր հաստատ կսիրես, որովհետև ինքը չի սիրե։ Ասում եմ, քեզ համա շատ է քեզ դուր գալու, ինքը չի հավանել։ Այ քեզ բան։ Այդ տենց է։ Մի շատ հետաքրքիր հարց է մոտս ծագել, արդեն 3 տարի է տառապում եմ այդ հարցով։ Իմ շրջապատում եւ ընդհանրապես հիմա որ ասում եմ, մտածեք եւ մտածիր։ Չկա մի զույգ ամուսնացած, որ իրար նման լինեն։ Մտածի։ Նկատի ունես բնավորությամբ, կենցաղավարությամբ։ Ցանկացած հարցում, եթե ունես հենց որ բուն ամուսնացած հենց այդ ամուսնացած ընկերության ժամանակ իմ նման մարդիկ շատ կան, հա, որովհետև ես ունեմ այդպես։ Լավ մտածի։ Սպասիր մտածում եմ։ Չես գտնելու։ Իմ բոլոր ընկերներին անդրադառնամ, որոնք ամուսնացած են, եւ ընկերուհիներին, որոնք ահա որ տարբեր են։ Չէ, նման բաներ ունեն, բայց խայտարակ տարբեր են։ Տեսար, ես այս 3 տարի այս ուսումնասիրում եմ։ Որպես սպասիր, ինչ որ սխալ բաներ ենք մտածում։ Հա, օրինակ իմ հայրն ու մայրն էլ ընդհանրապես կապ չունեին իրար հետ։ Խայտարակ տարբեր են։ Ես երկար եմ այս ուսումնասիրել, չկա։ Ու ինձ համար հարցը, լավ, ինչի է տենց։ Ինչ են գնում իրար հակառակ գտնում, այդ ինչն է պատճառը, ու միջև որոշ չեմ կարող պատասխանը գտնել։ Դե դա է էլի ձգում իրար մեջ։ Okay, հարց երկրորդ։ Ասա։
Բայց այս սրա մասին գրեք, խնդրում եմ։ Կարողա դուք ունեք նման օրինակ։ Ես ուսումնասիրել եմ, բայց հիմա հարց երկրորդ։ Հապա։ Դե պատասխանը մոտավորապես, ասում եմ, փոքր ես, ամուսնացել ես, երևի այլ հետաքրքրություններ են, գնում ես գտնում ես հակառակին, հա, ամեն ինչով։ Հա, Հակառակ հետաքրքրություններ շուրջ ես բան։ Հիմա արդեն հասուն ես, կայացած ես եւ մտածում ես, որ եթե քո բնավորությամբ մարդ լիներ քո կողքին։ Վայ մի ասա, շատ անտանելի բան ես Դու քեզ ավելի լավ կզգայիր ուրախ։ Չէ, կսպանեն երկրորդ պահին։ Ու չունեմ նաեւ այս հարցի պատասխանը, որովհետեւ չեմ գտնում նաեւ նման զույգի, որ գնամ ասեմ լավ, դուք հիմա իրար նման եք, հիմա ձեզ մոտ ոնց է չկա, ասենք երևի բաժանված զույգեր լինեն, գնացել են, իրանց նմանին են գտել կամ կյանք ուզում է, էդ էլ չեմ գտնում։ 3 տարի մի խոսքով գիշեր-ցերեկ ես այս երկու հարցի ցերկը տարապում եմ ինչի, որովհետեւ լիքը ուսումնասիրություններ եմ արել, թե որն է պատճառը, որ գտնում են, այդ օքեյ, հիմա չգիտեմ ինչի պատճառով տենց է լինում, բա եթե իրար նման լինեին, ոնց է լինելու կյանքը։ Բայց անունների հետ կապված։ Անունները միակ բանն էր, երբ ես թվեր շատ եմ սիրում, ինձ մոտ թվերն է։ Վանեցին է քո ներսում։ Ես 17 տարեկան էի, երբ որոշեցի 2012-2012-ին պետք է ամուսնանամ, բայց այն ժամանակ աստղիկ չկար, ասեցի ես այդ օրը պետք է ամուսնանամ, ով եղավ։ Բայց աստղիկը չկա։ Չկար, հա։ Այդ օրը իմ երազանքն եղավ, որ ես ամուսնանամ։ Քանի տարի առաջ։ 17 տարեկանում 2010 տարի առաջ, դրանից 10 տարի 10 առաջ։ տարի, աստված։ 10 տարի առաջ ես ասել եմ այդ օրը։ Մենք ամուսնացանք, ես աստղին ասեցի, դե մենք դեկտեմբերի 12-ին ենք ամուսնացել, ասեցի դու հաջորդ տարի հունվարի 1-ին կգաս ու կասես ինձ հղի ես, այդ հաջորդ տարի ասել եմ տղայա լինելու ու սեպտեմբերի 1-ին ածանվելու, 3-ն էլ եղավ։ Երեքն էլ եղավ, ես շոկի մեջ եմ ես։ Չգիտեմ ինչ, հատստեսություն։ Նորբե, բայց շատ հուզիչ է։ զգում եմ, Դու զգում ես, թե դու հա, կոդավորում ես քո երազանքը, թե իսկապես զգում ես։ նայ մի բան զգում եմ, հիմա տես 12 դա եղել այն երազանքը։ Ես մեր հարսանիքից մի ամիս առաջ ես ոչ մի ֆինանսական հնարավորություն չեմ ունեցել հարսանիք անելու։ Ինձ մոտ 0 է եղել։ Այդ իսկ պատճառով մենք պետք է ամուսնանայինք Թերանում, ես ու Աստղիկը, Աստղային ժամանակ մնում էր Թերանում, ինձ հետ, քան որ հայրիկս արդեն մահացել էր ու ես տեղափոխվել էի այնտեղ։ Մի ամիս առաջ Վահագնն է ինձ զանգում ATV-ից, ու ասում են Նարբեն տանեկան ուզում ենք նորից սկսենք։ Ու ես ասում եմ, բայց ես Թերանում եմ, ասում է մի կերպ արի։ Երբ ասում եմ ֆինանսական խնդիրներ եմ ունեցել, օդանավի տոմսի փող չունեի, ավտոբուսով եմ եկել։ Ավտոբուսով եկա, ընդամենը 2 օր մնացի, Վահագի հետ խոսեցի ու վերադարձա։ Ասեց սկսում ենք։ Ու մի ամիս էր, այսինքն նոյեմբեր ամսին եմ ես եղել Հայաստանում, 12 թիվ։ Պայմանավորվեցինք, եկա, բեհը տվեցին ու ես սկսեցի հաղորդումը ու հարսանիքս նշեցի։ Բայց եթե չլիներ այդ օրը, ինչ վերաբերում է, այդ ոնց է լինում։ Ես հավատում եմ իմ ասածներին։ Ես չեմ սիրում, որ ասում են, գիտես ինչ, դե հիմա տենց եղավ, որ դե տենց մտածել, տենց չմտածեի, դու ես իրան հրաման տալին, ինչ մտածի։ Վաու։ Նարբե, ընտանեկան պատմությունները սկզբում հանրայինում էին։ Սկզբում եղել են կենտրոնում։ Օ, ճիշտ է։ Կենտրոն TV-ում ընդամենը 4 հաղորդում։ Որ թվական 2000 5 թվական դեկտեմբեր ամսին սխալմամբ այդ հաղորդումը մտնում է եթեր։ Առավոտյան մենք գալիս ենք ծելեվոր մեր հաջորդ բանը անվտանգության աշխատակիցները, այս ինչ է կարել ախպեր, սա գիշեր զանգել են, ասում են առաջի տարբերակ, երկրորդ տարբերակ, առաջի տարբերակ, երկրորդ տարբերակ համարներ էին ասում։ Ու այդ առաջինը TV բան կենտրոնում։ Ընդամենը շատ կարճ կյանք ունեցավ կենտրոն հեռուստաալիքում։ Մենք հետո տեղափոխվեցինք TV-ին, այն ժամանակ Մարկն էր։ Մարկն ժամանակ, այո, երանի էր։ Մարկից հետո, TV-ինից հետո մենք տեղափոխվեցինք արդեն Հմեկ։ Դա եղել է 2017 թիվ, 16-ի վերջ, այդ ժամանակահատվածում էր։
Գիտես, դուք դրեցիք հիմքը ինձ թվում է հետագայում էլի նմանատիպ սերիալ կար կյանքի կարուսելը, ճիշտ եմ հիշում անունը։ Շատ էին անում տարբեր անուններով, եւ ինձ թվում է այդ սկիզբը, որ դուք դրեցիք, շատ հետաքրքիր բան դարձավ, որ կենցաղը, բայց լավ իմաստով, կենցաղը եկավ նաեւ հերոստատեսություն եւ մարդիկ սկսեցին խոսել իրենց իրական խնդիրներից։ Մի օր տաքսիով շուտ տեղ եմ գնում ու վարորդը հենց պատմեց իր կյանքը։ Նարբեր խնդրում եմ էլի կլսես ինձ 2 րոպեով արագի մեջ պատմեմ։ Ու ինքը ինչ պատմում է, ես տեղում գրում ես։ Ասում եմ սցենարիստին, որ շատ արագ այդ ամեն ինչը կազմակերպեք, այս սերիան պետք է նկարենք։ Ուրեմն տաքսիստը ամուսնացած 2 երեխա ունի, կնոջը հաշ չեն, վեճերի մեջ են անընդհատ։ Հա, վեճերի մեջ ոնց որ բոլորի տանը լինելու է, հա, վեճա։ Ու այս մարդը որոշում է, որ այդ վատ օրերի ընթացքում մի կին է հայտնում իր կյանքում։ Ախ, մուզիկան աչք։ Այդ կինը հայտնվելով, այս մարդը սիրահարվում է։ Նորմալ երևույթ նորից, շուտ արտասովոր բան դեռ չկա։ Այս մարդը սիրահարվում է, գնում է, ամուսնանում է։ Ու հենց ամուսնանում է սկսում են շատ ծանոթ իրավիճակներ, որը եղել է իր նախկին կյանքում։ Այսինքն խնդիրն իր մեջ էր, ոչ թե կանանց։ Այո, բայց ես իրոք խնդիրը իր մեջ էր, որովհետև ինքը չէր տիրապետում իմ կարծիքով եւ ինքն էլ էր այդ ամեն ինչը։ Ամուսնության արվեստին։ Այո, եթե կնոջ հետ ամուսնացել ես, պարզ ամուսնությունից առաջ եւ հետո լինել են փոփոխություններ, դա նորմալ է։ Հա։ Իհարկե, առաջին 5 տարին ահա որ բարդ տարիներ են։ Ամուսնական առաջին 5 տարին։ Հիմա զույգեր կարող են իրանց մոտեվի 2 տարի, 5 տարի, 3 տարի։ Պետք է դիմանաս, մենք տարբեր մարդիկ ենք։ Նարբե քանի տարի եք դուք աստղի հետ դիմացել մինչև ամուսնությունը։ 14 տարի եմ ամուսնացած ենք, բայց 7 տարի էլ մենք ընկերություն ենք արել, բայց շատ երկար տարի։ Հա, հա։ Ու դա աստղի ամենամեծ արվեստն ա եղել, որ դիմացել է, որովհետև դա իր շնորհիվ էր, իմ շնորհիվ չի եղել։ Ինքը կարողացավ տանի այդ ամեն ինչը։ Ես կարծում եմ, որ կանայք մեր հասարակության ֆիլտրն են։ Եվ այն ամբողջ մաղձը, կեղտը, ատելությունը, նրանք հա ֆիլտրում են իրենցով եւ վերջում գիտես մաքրությունը վերարտադրում են, իրենց ներսում մնում է այդ կեղտը, որը ֆիլտրել են անընդհատ։ Ու միակ տեղը, որից պետք է ստանան ուժ ու նոր նյութ կյանքի, այդ իրենց տղամարդն է։ Մեկի մոտ հայրը, մյուսի որդին, մյուսի ամուսինը, երրորդի ընկերը, եղբայրը կապ չունի, իր կողքի տղամարդը, ում որ այդտեղից էլ չեն ստանում, կամ միայն մեղադրական կամ սպառողական հարաբերություն են ստանում, այդ շատ ծանր է արդեն։ Այդ քո ասածը խնդրում եմ, ինձ ասեք։ Ասա, էլի հարց ենք տալիս։ Նման երևույթ, նման սիտուացիա, նման մարդ գիտեք ձեր կյանքում։ Առավոտյան արթնանում է, պետք է մտածի, թե ոնց է տան անդամների հակու կապը լինելու, առավոտյան ոնց է այդ ամեն ինչը կազմակերպելու, այդ մարդիկ սոված չմնան եւ կոշտ գնան տնից դուրս։ Ցանկացած կին, որ աշխատում է հաստատ ինքը իր կարիերայի մասին էլ պետք է մտածի, գնում է աշխատանքի վայրում իր առօրյա խնդիրների աշխատանքի բնույթով իր հիգիենայի մասին պետք է մտածի։ Արտաքին տեսքի, բովանդակության, զարգացվածության, շաբաթվա այդ օրերը, որ դու պետք է ոնց այդ ամեն ինչը կազմակերպես, աշխատանքի վայրում պետք է մտածի երեխեքի հետ կապված դասերի մասին, սա վերադառնան թե ինչ են ուտելու դասերը, ոնց եմ անելու, այդ ամեն ինչով նաև պետք է իր ամուսնու մասին մտածի որպես կին իր կողքին, լավ, այսքանից հետո այդ մարդը, այս ամբողջ օրվա ընթացքում էլ ոնց կարող է օրվա վերջ ինքը ունենա, չգիտեմ, ուրախ տրամադրություն կամ մենակ մի ձև։ Այդ տղամարդը կարող է իրան, դա ամենը մի հատ գեղեցիկ խոսքով։ Երբ դու ասում ես, որ պատկերացնում եմ այսօր ինչքան ես տանջվել, պատկերացնում եմ այսօր շատ ես հոգնել, այդ գեղեցիկ խոսքերն է, որ դու կարող ես այդ կնոջդ այդ վիճակից անես։ Ընդամենը շատ գեղեցիկ 2 խոսքով, բայց անկեղծ, իրանց մոտ ամեն ինչ կարող է փոխվի։ Հա, մի սպից բառից է, այնքան անիմաստ բաներից ենք ուրախանում։ Այո։ Ու խաբվում ենք, արագ 2 վայրկյան։ Նարվե Մոնթեին գիշերը երբ լացում էր, դու քնացնում էիր։
Թե չէիր լսում։ Չէ, ես շատ եմ Մոնթեից հետո աշխատելու հիմա էլ եմ աշխատում։ Շուշիից հետ մի քիչ ավելի քիչ ա եղել, բայց Մոնթեի հետ մինչև որ ուսել մենք իրար հետ ամեն երեկոյան գնում ենք իրար հետ քայլում ենք։ Հիմա քանի տարեկան։ 11։ Դու մի առիթով ասել ես, որ Մոնթեն 10 տարեկանից պետք է աշխատի, որ հարգը հասկանա ֆինանսի, աշխատանքի եւ արդյունքի։ 7 տարեկան էր։ Եվ դու նրան էքսպլուատացիայի էր ենթադրում։ Այնտեղ քարեր ես տեսնում, չէ՞, նստելու համար նախատեսված։ Այդտեղ Մոնթեն 8 տարեկան էր, սուրճ ա ծախել։ Այդտեղ Մոնթեն ամռանը սուրճ էր ծախում Շուշիի հետ միասին։ Այնտեղ ու այդ օրը սուրճ, ջուր, թխվածքներ ու այդ օրը ես հիշում եմ իր բախտից այստեղի պուլպուլակները, հա, ջուր չկար, ջրերը կտրել էին ու բոլորը ջուր էին ուզում, ամառը շոկ է, ու ինքը ծախում էր այս ներքևում խանութ ունեինք, վազելով գնում էր, առնում էր, նորից բերում էր, ըստ դնում էր։ Ես այդ մտածողությունը ինչ որ մեզ չեն տվել, օրինակ ինքը մեքենաները որ գալիս են երեխաներին առավոտյան տանում են դեպի դպրոց, դրանով էր գնում։ Մենք որոշեցինք, խոսեցինք Մոնթեի հետ, ասեմ Մոնթե, այդ գումարը որը տալիս եմ ես ավտոբուսին։ Արի ես տամ քեզ։ Ու դու ոտքով գնա, որովհետև մեր տնից մինչև քո դպրոց ընդամենը 2 կիլոմետր է։ 3 կիլոմետր է։ Բայց շատ լավ բիզնես պլան է։ Քայլելով ես գնում, համ քեզ մոտ այդ արթնանում ես, շատ լավ ես, առողջ ես, լավ ես զգում քեզ, համ էլ այդ գումարը անիմաստից տալու եմ մուշինը կտամ քեզ։ Ու ընդունել եմ մենք շատ։ Հաշտ ամերաշ այդ պրոյեկտը իրար հետ կնքել ենք։ Նարբետ, մարդիկ սիրելիներս, եթե դուք ուզում եք ձեր երեխան ընտիր դասիրակությամբ մեծանա, արագ ունեցեք ու բերեք Նարբեին, տեսեք ոնց է դարձում կարքին մարդ։ Ինչ դուր է գալիս քո մտածողությունը։ Իմ կարծիքով ամենա դաժան տեքստը, որ մի ծնող կարող է երեխային ասի, որ այդ երեխու ճակատագիրը դու կարող ես փոխել ու չգիտեմ դեպի ուր տանես, բայց դու ինչ խնդրեմ ունես, փողը թափած է, դու մենակ վայելի։ Այդ տեքստը իմ կարծիքով, եթե մի ծնող իր երեխուն ասում է, ճակատագրական սխալ է գործում։ Ես միշտ ասում եմ երեխայիդ թռչելու ձևը սովորեցրու, ոչ թե նստացրու ուսերիդ ասա միասին թռչում ենք։ Թող գնա։ Կամ դու քրքաշ տանես։ Անգնելու է, խփելու են, նեղացնելու են, այդ ամեն ինչը մենք էլ ենք ապրել։ Մեծ սովորելու է ապրել։ Всё կանգնում ես։ Պետք է ընկնես, որ դու կարողանաս ոտքի կանգնես։ Մեզ հաստատ կարողանալու են կոտրեն, մեզ հաստատ կարողանալու են գցեն, բայց հաստատ մեր ոտքի կանգնելու դեմը չեն կարող առնել։ Չեն կարող։ Այդ մի անգամ որ սովորում ես, էլ երբեք քեզնից չեն կարող խլել։ Ահա, եկավ մեր գեղեցկուհին։ Ողջույն Աստղ Ալավերդյանգից Պողոսյան։ Ողջույն գեղեցկուհի։ Ծաղիկներ քեզ մեր կամուրջներից, Նարբեից եւ մեր թիմից։ Ես շատ եմ ուրախանում, որ դու քո բոլոր հեքիաթային թվացող երազանքները էտապով, բարդություններով, հուզմունքներով, քո շատ սիրուն, բայց հաղթահարելով ձևավորել ես քո ուզած սիրուն աշխարհը։ Բայց կասես, խնդրում եմ, ընտանեկան հարաբերություններում ի՞նչն է ամենից բարդ։ Նախ ամենաբարդը մեր հարաբերություններում միասին աշխատելն է։ Եթե ընդհանրապես ես ապշած եմ, ոնց էր դու այդքան դիման։ Հա, իրականում շատ բարդ է։ Մենք երբեք չենք կարոտում իրար, որտեվ ցերեկը իրար հետ են, գիշերը իրար հետ են։ Մի քիչ ոնց որ արդեն շատ էր։ Բայց սովորել ենք այդ ապրելավոճին։ Նախկինում շատ դժվար էր զիջելը մեր հարաբերությունների սկզբում, բայց հետո տարիների ընթացքում ես հասկացա, որ կինը պետք է ընտանիքում կնոջ դերում լինի, տղամարդը տղամարդու, չպետք է իրար վրա ինքնահաստատվել, չպետք է փորձել ավելի ուժեղ երևալ։ Ես բոլորի համար ուժեղ կին եմ, երեխաներիս համար ուժեղ մայր եմ, բայց երբ որ հասնում եմ Նարբեի մոտ, ես թույլ եմ լինում։ Ոչ թե դա ես ձևական եմ անում։ Չէ, այլ հաճելիորեն թուլանում ես։ Հա, որովհետև հոգնեցուցիչ է միշտ ուժեղ լինելը։ Ինձ ես ասում։ Միակ անկյունը, որ ես կարող եմ այսպես թուլանալ, փոքր երեխայի նման լացել, դա Նարբեի գիրկն է,
որովհետև նույնիսկ մայրիկիս մոտ չեմ կարող թույլ լինել, Որ ինքն էլ չթույլանա։ հա, չեմ ուզենա, որ իրեն օրինակ անհանգստություն պատճառեմ։ Ինքն էլ գիտի, որ ես միշտ ուժեղ աղջիկ եմ։ Հաստատ այնքան սիրուն բան ասացիր, ասենք, երբ որ ուզում ես լացել, իսկ մենք ինչ որ պահի ցանկացած նորմալ կին մարդ անկախ սեռից ուզում է լացել ու ես հիմա անդրադարձա, որ երբ որ դու կարողանում ես փլվել Նարբեի գրկում, ո՞նց է նա կարողանում մնալ ուժեղ այդ պահին, թե արդեն հասկանում է, որ այդ պահը դու կարիք ունես արտահայտվելու, ուղղակի պետք է այդ պահին համբերի, գեղեցիկ ձևով մի տեսակ այդ սուրանկյունները հարթի ու քո զգացմունքը մեղմի ու անցնեք, սովորել է դրան։ Ինքը շատ հավասարակշռված բնավորություն ունի։ Ի սկզբանե այդպես չի եղել։ Վերջի 4-5 տարին է, որ ինքը այսպես այլ լեվելի է բերել իր 40+ է։ Հա, երևի, հա։ Օրինակ, եթե նախկինում ինքը կբռնկվեր, մի փոքր բան ինչ որ մեծ վեճի կվերածվեր, նույնիսկ օրինակ իմ ինչ որ աղջկական չարաճճիությունները, հիմա ինքը շատ հավասարակշռված, այդ հարցին լուծում կտա, ինձ կօգնի այդ վիճակից դուրս գամ, ճիշտ խորհուրդ կտա, եթե օրինակ մեր հարաբերությունների սկզբում մենք շատ հաճախ դիմում էինք հոգեբանի, մենք ունենք ընտանեկան հոգեբան, Ինչ լավ գրագետ որոշում է։ հա, իրականում մեր հոգեբանը մեզ փրկեց մեր ընտանիքը պահպանելու համար ու ես միշտ խորհուրդ եմ տալիս երիտասարդ զույգերին, որովհետև այն տարիներին, երբ որ մեկը մյուսի վրա ինքնահաստատվում է, դեռ ոչ կինն է իրան գտել իր դերում, ոչ տղամարդը, շատ ճիշտ է գրագետ, մասնագետի գտնել ու ոնց որ վստահել իրեն։ Ոչ թե զոգանչին ու սկեսուրին խառնել իրար։ Մեր ընտանիքում ինչ վեճեր եղել են, իմ մայրը երբեք չի իմացել դրա մասին ու ոչ ոք։ Ոչ թե ես մտերիմ ընկերուհի չունեմ կամ քույր չունեմ, չէ, բոլորն էլ ունեմ, բայց դա իմ պատերից ներս կատարվող ամեն ինչ իմն է։ Դրա համար ավելի գրագետ որոշում են կայացել ու երկուսով անցել ենք այդ ճանապարհը։ Գիտես, ես մի անգամ մի տարիքով կնոջ խոսք լսեցի ու դրոշմվել է ուղեղումս։ Շատ խելացի իմաստուն խոսք էր, որ ասում է՝ դու կարող ես գնալ քո մայրիկին կամ քույրիկին կամ ընկերուհուդ պատմել եղելությունը, թեթևանալ, բայց հետո դու հաշտվելու ես քո ամուսնու հետ, հա, օրինակ կամ ընկերոջ հետ, իսկ այդ վատ նստվածքը նրանց մեջ մնալու է։ Եվ հետո դու էլ չես կարող նրանց համոզել, որ չէ, ամեն ինչ լավ է, մնալու է այդ նստվածքը ու դառնա սխալ մի բան։ Հաստատ։ Այդ ծայրահեղ կրիզիսային պահերը յուրաքանչյուր զույգ է անցնում ու շատ կարևոր է, որ իրենց կողքին լինեն ճիշտ մարդիկ։ Ընդհանրապես ընտանեկան զույգերի մեջ ասում են մեկը պետք է մյուսից մի քիչ վախենա։ Ես դրա հետ համաձայն չեմ, բայց ասում են։ Հետաքրքիր է, ձեր տանը ով է ումից վախենում։ Ես փոխի այդ վախենալու տեքստը կասեի երևի հասկանամ։ Ինչից Դե բարձ է, վախենալ ճակերտներին հասկանալ։ Վերջին տարիների ընթացքում, չգիտեմ, իմ ամեն ինչ փոխվեց ու ես շատ ուրախ եմ ու երջանիկ, որ հիմա ապրում եմ այս հասունությամբ։ Հա։ Ես մենակ մի բան կարող եմ ասել։ Սիրելը ինչ է։ Միշտ ասում եմ, սիրելը ինչ է, այդպես փիլիսոփայություններ չեմ սիրում, բայց ինձ համար երրորդ տեղում է։ Առաջին տեղում դա հարգանքն է։ Այսինքն ես սիրում եմ, բայց կներեք ամեն օր ծեծում եմ կնոջս, ինչ սիրելու մասին է խոսքը։ Եթե դու չես հարգում, քեզ չես հարգում, այսինքն ձեռք բարձրացնում։ Սիրում եմ, բոլորի մոտ անպատվում եմ իմ կնոջս։ Եթե ուրեմն հարգանք, երկրորդ տեղում հավատալ։ Սիրում եմ անդադ ուր ես, ինչ ես անում, վստահել։ Всё, այս երկուսը mix sense է դա։ Այս երկուսը եթե եղավ, ինքնաբերաբար արդեն երրորդը արդեն դու սիրում ես։ Նարբե, ես գիտեմ, որ դու սկզբունք ես մշակել, դուք երկուսը սկզբունք եք մշակել տանը խոսել միասին։ Խնդիրներից, ամփոփել օրը, պատմել ինչ են տեղի ունեցել ու ուզում եմ հասկանալ երեխաներին էլ եք ներարկել այդ ավանդույթը խոսքով իրար հետ հաղորդակցվելու։ Վերջին տարիների ընթացքում հասկացա մարդիկ ինչ են անում տունը, բոլորի տանը լինում է նեղվել, վիճել, բայց ամենակարևոր բանը, որ այդ նեղվելն ու վիճելը երբ լինում է, մարդիկ վախենում են, ամաչում են, խուսափում են,
խոսելուց ու ամենակարևորը բացահայտելուց, թե ես ինչի նեղվեցի քեզանից։ Բայց գցում են թոքերը, ինչպես ասում ենք։ Ավելի ճիշտ ասում եմ, անցնենք, պետք չի խորանալ։ Եթե չխորանան, էլի ոչինչ, բայց իրապես պահում են իրենց մեջ, քար կապում են ու հետո մի անկապ տեղում դա պայթում է։ Հա։ Ես չեմ հիշում, բայց չեմ մոռացել վիճակը։ Դու պետք է խոսես եւ հասկանաս ինչ է ուզում։ Ու ես օրեր առաջ եղել էր մեզ մոտ մենք էլ արդեն անունը չեմ էլ ուզում ասեմ, վիճել չկա մեր մեջ։ Փոքր հարց։ Գնացի նստեցի ու ասա ինչով եմ քեզ նեղացրել։ Խնդրում եմ ասա։ Ինչ ասաց։ Չեմ էլ հիշում։ Գիտես ինչի, որովհետև ինձ համար կարևոր չի այդ թեման։ Կարևորը որ դուրս գա իր միջից թոքերը չգցի։ Չէ, բայց կարևոր է որ դու հասկանաս ինչի նեղացրել են մարդուն։ Ասելուց հետո հավատա ինքն էլ չի հիշում, ասելուց հետո ինքը ասում է, ես սրա համար եմ նեղացել։ Մարդիկ նեղված են միջև այն ժամանակ, երբ է իր մեջ ուռում է, գիտես ինչ կանեմ, դու սենց նայեցիր, դու սենց ասեցիր, որովհետև դու ինձ հենց ասում ես, տեսնում ես, իմաստ չուներ, իմաստ չկա։ Հարցն անում չի, հիմա չեմ հիշում, որովհետև ինձ համար կարևոր չի եղել, որովհետև ինքն էլ է հասկացել, ես էլ այդ բանը ես պետք է կարողանամ անենց անեմ, որ քո ասած թոքերը չգցի։ Ես միշտ խորհուրդ եմ տալիս իմ մտերիմ զույգերին, որ ամենակարևոր բանը զույգերի մեջ սիրելուց այն կողմ դա իրար հետ զրուցելն է։ Ես ու Նարբեն օրինակ շատ ենք զրուցում։ Դա կարող է ամենակարևոր հարցից սկսած մինչև անկարևորի մասին զրույցները լինեն։ Այ երբ որ այդ զրույցները կան զույգերի մեջ, զույգերը մտերիմ են դառնում ու խոսել իրենց խնդիրների մասին, անհանգստությունների մասին։ Երբեմն կինը ամուսնուց նեղացած օրեր են անցկացնում, բայց չի ասում պատճառը։ Միգուցե ասես, մարդը հասկանա ու ազատվի։ Միգուցե, հա, ու շատ կարևոր է, որ կինը ունենա խորամանկություն ճիշտ ժամանակին, օրինակ ինչ-որ հարց բարձրացնելու։ Շատ հաճախ օրինակ տղաս ասում է, ես էս ինչ բանն եմ ուզում կամ ես ինչ տեղն եմ ուզում գնամ, մի հատ պապային ասում եմ, հիմա դրա ժամանակը չի։ Ասում են, չի դե հիմա մեքենայի մեջ ենք, ասում եմ, չէ, պետք է հասկանաս, որն է այդ ժամանակը հարմար, որ դու ասես, պապան քեզ ասի հա։ Աստղ, բայց դու պատկերացնում ես, չէ, որ օրինակ ներկա մտածողությամբ երիտասարդ աղջիկները շատերը կարող են քեզ մեղադրել այդ զիջողականության մեջ։ Չէ, այնպես չի, որ մեր ընտանիքում միշտ ես եմ զիջում, չէ, Նարբեն էլ ունի այդ գիտակցությունը, որ օրինակ ինքն էլ ասում է, հա, դու ճիշտ էիր, ու դա ինչ-որ շատ մեծ ինքնավստահություն է տալիս քեզ, երբ որ դիմացին ասում է, չէ, դու էլ ճիշտ էիր, ամենափոքր մի բանի շուրջ, հա, թեկուզ երեխայի դաստիարակությունից սկսած կամ ամենաչնչին մի հարցի շուրջ։ Մեր ընտանիքում այդպես չի, որ ես միշտ զիջում եմ, Նարբեն շատ է զիջում, Նարբեն շատ աշխատում է այդ հարցերի շուրջ։ Երկկողմանի պետք է լինի ամեն ինչ, միակողմանի երբեք օգուտ չի բերի։ Ամեն դեպքում ինձ թվում է, որքան էլ էմոցիոնալ լինի կինը ու հոխորտացող, այդ հետ քայլը մենք ավելի, չեմ ասի հեշտ, բայց ավելի տրամաբանական ենք անում ու ավելի կազմակերպված։ Հետո կարող ենք մեր ճշմարտության հետևից գնալ մինչև վերջ, բայց այն կարևոր պահին, որ չդառնա մարդասպանություն, սիմվոլիկ իմաստով։ Հա, այդ պահին կինը չգիտես ոնց է ուղեղը աշխատում, չկունենք էլի մենք ավելի։ Հա, կատուների պես, որ ոնց ցածկում է ոտքերի վրա, ցածկում զգուշացեք մեզնից։ Մենք այդքան էլ հեշտ չենք։ Աստղ, ինչն է ամենից շատ սիրում Նարբեի մեջ։ Որ հատկությունը։ Իր հավասարակշռությունը։ Ինչ շատ է դուր գալիս այս տարիքում իր ձեռք բերած հավասարակշռությունը, մարդասիրությունը, ուրախ լինելը, ինքը ամենայն խառը պահին կարող է ժպտալ, կատակ անել, հումոր անել, ասում եմ ոնց տոն է, չէ՞, սարքում անգամ։ Ինքը լույսը որ բացվում է, ինքը բոլորիս համար տոն է սարքում։ Դու երաժշտությունը դնում է, նախաճաշը պատրաստում, այսօր ինչ լավ օր է, այդ խոսքերն է ասում ու անկախ քեզանից, նույնիսկ եթե դու սխալ ոտքի վրա ես արթնացել, արդեն ոտքը շտկում ես։ Արդեն ոտքդ ինքնստինքյան շտկում ես։ Աստղ։ Ախր դու շատ սիրուն ես, Աստղ ջան։ Շնորհակալ եմ։ Կասես խնդրում եմ, այս անտանելի մարդուն, երբ որ դու ինստիտուտում գնացիր կաստինգի, այդ երրորդ հարկի Չարաբաստիկ լսարանը։ Չարաբաստիկ չէ, ընտիր լսարանը։ Նախ
Դուք Մազմանյանի 3-րդ կուրսն էիք։ Մենք որ ասում ենք 3-րդ, ժողովուրդ նկատի ունեք 3 սերունդ։ Ու ես շատ եմ սիրում իմ ուսուցիչ Արմեն Մազմանյանի եւ Աննա Հեկեքյանի ձևավորած բոլոր սերունդներին, յուրաքանչյուրը տարբեր է իր ձևով։ Դուք ընդունվել եք նույն ժամանակ, սովորել եք նույն ինստիտուտում, ոչ մի հատուկ հանդիպում չի եղել երբեք։ Դե մենք 4 տարի իրար ինստիտուտում չենք տեսել եւ ես ինստիտուտի վերջին տարին ինձ մոտ ստրեսային էր շատ, որովհետեւ ես հասկացա, որ այդ ինստիտուտի անհոգ տարիներին վերջը եկավ ու ես պետքա արդեն հասկանամ ինչ է լինում իմ ճակատագիրը։ Միակ բանը, որի մասին չէի մտածում, դա անձնական կյանքն էր, որովհետեւ ես մտածում էի, ես պետքա մտնեմ թատրոն, հեռուստատեսություն, այն ժամանակ հեռուստատեսությունը շատ ակտուալ էր բոլորի համար երազանք էր ու միակ բանը որ չէի մտածում դա անձնական կյանքի մասին էր ու ստացվեց այսպես 3-ը 1-ում 4-րդ կուրսում ընդունվեցի Պատանի հանդիսատեսի թատրոնում հաստատ ճիշտ է դու այնտեղ խաղացել ես մի ժամանակ խաղացել եմ Հակոբ Ազանչյանի ղեկավարության ներքո ու աչ ու ձախ ասում էի բոլորին, որ ուզում եմ հեռուստատեսություն, եթե քաստինգ լինի ինձ անպայման կասեք, ու մեր կուրսից մի աղջիկ ասաց, որ ով Աննան, հա, որ հիմա Միացյալ Նահանգներում է, ինձ ասաց, որ մի տղա կա, մեր ինստիտուտից է ինքը քաստինգ է անցկացնում, կուզես մասնակցես, ասացի, հա, անպայման կասես իր մասին, ու ես ինստիտուտ եմ գալիս, դուռը թակում եմ, ոչ ոք չի բացում, ու այսպես թակում եմ, մի 10 րոպե կանգնած թակում եմ, եկել ինչ-որ մեկը հետևից ասում է, բարև ձեզ, դուք Աստղիկն եք, ասում եմ, այո, ասում է, ես Նարբեն եմ, ձեր մասին Աննան է ասել, ուզում եք քաստինգի մասնակցեք, ես էլ այսօր քաստինգ ունեմ հաղորդման համար, ու այսպես արդեն, չգիտեմ, շատ ոգևորված, ուրախ, ասում եմ, այո, ու միանգամից գնում ենք միասին Կենտրոն հեռուստատեսություն, երևի մի 50 աղջիկ էին կանչել մեր ինստիտուտից, տարբեր պարարվեստից, ու ես այնքան ես հիշում եմ միայն այդ պահը, որ ես այնքան էի կենտրոնացել այն մտքի վրա, որ ես ուզում եմ ընդունվեմ, որ ինձ ընտրեն, որ չգիտեմ, sense ինչ-որ գերբնական, ինչ-որ մի հատ, ինչ-որ մի բան էր վրաս եկել, ու թե համարձակություն էի ձեռք բերել, թե այսպես ինքնավստահություն, չգիտեմ, sense աչքերս վառվում էր, ու ինձնից առաջ մի 10 հոգի մտավ, դուրս եկավ, հետո երբ եկավ արդեն իմ հերթը, ես ներս մտա, այդպես ապակի էր, որի հետևում Նարբեն էր նստած, ռեժիսոր, բայց ես իրենց չէի տեսնում։ Այդ քնչական ժամանակ լուրերի սենյակում էին իրանք նստած, մենք այն հետևի հատվածում էինք, հա։ Այսինքն դու որոշել ես անպայման չերևալով նայել օբյեկտիվորեն ով ինչ է։ Հետո ես այսպես շատ վստահ նստեցի, սկսեցի ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ պատմություն հորինեցի այդ ժամանակ, որ քննիներ չէր տալիս, չգիտեմ, ասում են ինչ-որ մի բան պատմեք, այդ նման ինչ-որ բան, ու ես ինչ-որ պատմություն պատմեցի, որ հիմա նույնիսկ չեմ հիշում, բայց այնքան ինքնավստահ էի պատմում, որ ապակուց այն կողմը իրանք իրար են նայել, Նարբեն ու ռեժիսորը գլխով են արել, որ դե դու ասա, այսօր չասեմ թե ինչ։ Ու դեռ մի 20 հոգի մարդ կար կաստինգի հերթում, որ սպասում էին, պետք է գան, մեկ-մեկ ներկայանան, ասենք կներեք տեխնիկական խնդիր ա եղել, էլ չլսեցինք ու չնեղացրեցիք էլի։ Բոլորին ասացինք կներեք, գնացեք։ Աստղին հենց այդ ընտրել ենք։ Ու ես չեմ էլ ուզել տեսնել մնացած 20 հոգու մեջ, կարող է ավելի լավ տարբերակ լինի, որտեղ արդեն ավելի տաղանդավոր մարդիկ կլինեին եւ հա, բայց իմ աստղը այդտեղ փայլեց։ Ես կասեի իր աստղը այդտեղ փայլեց։ Բայց ես էլի չէի մտածում ինչ որ անձնական, այսպես շատ կենտրոնացած, որ ես ընդունվեցի հեռուստատեսություն, այսպես պլաններ էի կազմում։ Ես հիշում եմ այդ ժամանակ $100 էր իմ աշխատավարձը, բայց այդ $100-ով ես արդեն բնակարան էի գնում, դու պատկերացրու։ Բայց լուրջ փող էր։ Հա։ Այդպես սկսվեց մեր սիրո պատմությունը։ Մենք մեր հանդիպման 3-րդ օրվանից հասկացանք, որ սիրահարված ենք։ Աստղ, այդ որ ասում ես չեմ հասկանում։ Ոնց ես հասկանում, որ դու սիրահարված ես։ Չգիտեմ, արտաքինն է այդպես ազդում վրա, զգում ես, որ քիմիան է, քոնը, բույրն է այդ մարդու մաշկի, թե ուղղակի հետահանգիստ ես զգում։ Երևի այդ տարիքում մի քիչ ուրիշ էր, եթե հիմա այդ զգացողությունները ապրեի, միգուցե այլ կերպ մեկնաբանեի, բայց այդ ժամանակ
սրտի աշխատանքն է, այդ շուտ վազել իր մոտ, իր հետ հաճելի է, այդ զգացողությունները ամբողջ ինձ համար սերերը ջան։ Բայց ինչ է որ հասար դրան այդ արստում։ Ինչն էր որ Դա շատ կայծակնային էր իրականում։ Նախ մենք ամուսիններ էինք խաղում, հետո անդադ փորձեր էինք անում։ Երևի այդ տեսարաններն էլ մտերմիկ աշխատում են։ հա, աշխատեցի օգուտ մեզ։ Այդպես երրորդ օրը հասկացանք, որ սիրահարված ենք։ Իհարկե մեր սերը շատ խորտուբորտությունների միջով անցավ, այդպես միանգամից սիրեցինք ու վերջ։ Կյանքը վարդագույն էր առանց խնդիրների, չէ, մենք մեր սերը շատ փորձությունների միջով է անցել, բայց ես օրինակ այդ երիտասարդ տարիներին միշտ մտածում էի, որ ես պետքա հանդուրժեմ, պետքա աչք փակեմ ինչ որ բաների վրա, որովհետև ինքը 20 տարեկան տղա էր ընդամենը։ Ինքը կփոխվի։ Բա դու քանի տարեկան ես էլ էի, բայց միշտ կանայք ավելի հասուն են լինում, չէ՞, քան տղամարդիկ։ Որոշ դեպքերում Որոշ դեպքերում դրա համար ես օրինակ շատ այդ փորձությունները այսպես կարողացա անցնել, հասկանալով, որ միգուցե չգիտեմ, ի վերուստ էր այդպես տրված։ Աստեղ օրինակ, երբ Նարբեի հետ արդեն ավելի ինտենսիվացան ձեր հարաբերությունները, գնացիր, չգիտեմ, Աննա Հեքեքյանին կամ Մազմանյան Արմենին ասելու, գիտեք, իմ կյանքում հայտնվել է տղա եւ նա գալու է պարբերաբար մեր կուրս, չգիտեմ, ու մենք ճիշտ է վերջին ավարտական կուրսներ ես հիշում եմ, բայց ամեն դեպքում ծնողների պես նրանք մասնակցություն ունեին մեր կյանքում։ Հա, ճիշտ ասած այդ պահը բաց է մնացել իմ կյանքում, որովհետեւ 4-րդ կուրս էր, արդեն ես թատրոն էի ընդունվել, դիպլոմային աշխատանքներն էին գրեթե իրար չէինք տեսնում, այսպես կարելի է ասել, ու ոնց որ ես արդեն այլ աշխարհ էի տեղափոխվել։ Գետերը փոխվել են։ Եթե նախկինում օրինակ առաջին, երկրորդ, երրորդ կուրսում ինչ որ մի բան կլիներ, ես Աննա Արտյոմնայի գիրկը կվազեի, միշտ ասում էի ինքը իմ երկրորդ մայրն է, որովհետև մայրիկիցս ավելի շատ էի նրան տեսնում, ու այդ իմ խնդիրները չստացվելը, ինձ հույս տալը, ուշ տալը, այդ ամեն ինչը Աննա Արտյոմնան է արել ինձ համար, ու իսկապես երկրորդ մայր էր իմ կողքին ինձ համար այդ տարիներին։ Իսկ մեր փեսուն հավանեցին հետո։ Չէ, լուրջ եմ ասում։ Աննա Հեքեքյան, սիրում եմ ձեզ։ Երբ ինքինս տեսնում եմ, մենք գրկա խառնվում ենք։ Վերջին անգամ մետրոյում ենք իրար տեսա առավոտյան սպորտի գնալուց։ Մերում եմ իրանց համար չկասես։ Մետրոյով չէ։ Մետրոյով սպորտի գնալի։ Հա, ինքը լողի էր Այո։ գնում, ու ես գնում էի սպորտի, ու գրկում ենք, ու սենցան նեղացնում է, ասում եմ, չէ, նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Աստղ Նարբեյից շատ ենք խորացել այսօր խոսել տարբեր բաներից ու ասում եմ կամուրջները այս անգամ շատ յուրահատուկ են, որովհետև մենք վերցրել ենք այն կամուրջը, որը տանում է դեպի ընտանիք այսօր։ Եվ դուք ձեր հարաբերությունները էլի ձևավորել եք ընտանեկան պատմությունների հիմքով։ Հետագայում էլի շարունակել եք ընտանեկան պատմությունների հիմքով։ Ձեր ամուսնությունը, որի մասին խոսեց Նարբեն, տեղի է ունեցել կրկին ընտանեկան պատմությունների շնորհիվ, արդեն իր ֆինանսական բարեկեցությամբ եւ այլն։ Կարող ես ասել 21-րդ դարում ընտանիք ինստիտուտը որպես այդպեսին դեռ կա։ Եթե դու ինձ հարցնես, որն է քո կյանքում ամենակարևոր բանը, ամենաթանկ բանը, ես կասեմ իմ ընտանիքը։ Դե դուք շատ եք ներդրվել դրա վրա, շատ, բայց կա հիմա։ Ոյ բյոջո, ինչ ես ուզում, Թույլ տեղնա։ Քո ուժեղ տեղն է։ Գժվեցի ես կցնդեմ հիմա։ Էս այլի կլացեմ, թարթիչս կփոքրի խայտարակելի։ Մենք շատ դեպքերում ինչ ենք անում, դե ամուսնությունը էլի արեք բրծեք այ մարդ ինչ ա եղել երեխա բան, չէ։ Չէ, էլի։ Պետք է տիրություն անես, ինքը այգիա կամ մեն վարկյան թարմացնելու, սրսկելու, ամենը կարի, հա, կարիք ունի։ Էդի բան չի, ապրանք չի տանես, դնես տանա, դե լավ, всё, եղիր։ Այսօր առավոտյան մենք նորից հիշել ենք մեր ինստիտուտի 3-րդ օրը, հենց այսօր։ Մենք հաճախ ենք այդ օրերը հիշում, որովհետև այդ օրերը շատ սիրուն են, այդ հեքիաթ էր։ Էդի իրոք հեքիաթ էր։ Եվ ես հաճախ առավոտյան երբ ես արթնանում եմ, ամենաառաջին բանը վազում եմ պատուհանի մոտ, հասկանամ այսօր ինչ եղանակ է, որ պետք է սիրեմ այդ եղանակը, ոչ թե ասեմ, վա, այսօր անձրև է, այսօր ինչ մռայլ է, ի՞նչն է մռայլը։ Անձրևի մեջ էլ կա գեղեցկություն ձյան։ Ու
Առավոտյան երբ ես արթնանում եմ, երաժշտությունը միացնում եմ, երեխաներին արթնացնում եմ, աստղին արթնացնում եմ ու ասում եմ վայելեք այսօր ափսոսը, վայելեք շատ ժամանակ չկա, ամեն ինչ շատ լավ է։ Այստեղ շատ ես պահում ու պահպանում ընտանիքդ եւ դա զգացվում է ամեն կերպ, սոցկայքերում, քո վարած այդ շատ սիրուն ֆորմատից, քո տան նիստուկացից, քո նիստուկացից, այն հիստերիկ մաքրությունից, որը կա։ Ես նախանձում եմ քեզ եւ ուզում եմ գալ ու խոշորացույցով գտնել փոշիները։ Շատ հայ կնոջ բան եմ ասում եմ, որ դու ինձ թվում է որ լվացք փռեր, միայն փռածդ լվացքից կգայինք քեզ ուզելու։ Այդ ֆորմատի մեջ։ Բայց ու ես հասկանում եմ, որ դու միևնույն ժամանակ ունես շատ վախեր, որովհետեւ աշխարհը այդքան անվտանգ չի, ինչքան մենք ուզեինք որ լիներ։ Որոնք են ամենամեծ վախերը, որոնք ունես ու փորձում ես ամեն օր հաղթահարել։ Ես հենց այսօր դրա մասին էի մտածում, ինչ որ այսօր շատ մտքեր ենք ունեցել։ Ես օրինակ շատ եմ մտածում մայր լինելու մասին։ Ես միշտ մտածում եմ, արդյոք ես լավ մայր եմ, որովհետև օրինակ իմ կյանքի ամենադժվար դերերից մեկը դա մայր լինելն է, որովհետև երեխա դաստիարակել, ճիշտ դաստիարակել, ճիշտ մարդ դաստիարակել ամենադժվար գործերից մեկն է։ Ու էլի չգիտես ճիշտը որն է։ Հա, ու ես ասում եմ, արդյոք իմ երեխաները որ մեծանան, իրանք գոհ կլինեն, այսինքն Երեխան ինչ էլ անես, գող չլինելու։ Մայր եմ իրենց համար։ Այ հիմա ես ուզում եմ մի բան մենք իրար հետ հասկանանք։ Այդ ո՞ր պահից սկսեցինք մտածել երեխաները գող կլինեն, թե չէ։ Դուք գժական ծնողներ եք։ Այս եթե այդքանից հետո պիտի դժգոհ լինեն, ուրեմն դե հաստատ մի բան կգտնեն հոգեբանի մոտ նստելու ասեն, իմ մանկական դեպրեսիա։ Ինքը ամբողջ օրը այսպես տանջում է ամենաառաջին իրեն։ Ու միայն իրեն։ Ինչի, որովհետև ինքը այսպես ուզում է ամեն ինչ լինի երեխա է։ Մի բան թող դուր չգով ասի, հենց թող սովորի, որ ամեն ինչ չպետք է, ամեն ինչ սրտով չի լինելու։ Ճիշտն ասած, մեծ հարցերում բանի տեղ չէին դնում, ու մենք դրա համար անկախ ու շատ ինքնուրույն մեծացանք։ Իմ մայրը ուսուցչուհի էր, 30 տարվա մանկավարժ էր։ Մենք 3 քույր էինք, մենք առավոտ մենք դասից հետո գալիս էինք տուն, տները մաքրում էինք, հացը սարքում էինք, որ մաման գա հանկարծ սոված չմնա։ Ու ինչ լավն է եղել։ Ու մենք ու դա ասում եմ տղայիս աղջկաս, ասում է, հա Քանի տարեկան ես եղել, մամ, ասում եմ, մոնթե քեզից փոքր եմ եղել։ Ժամանակահատվածը փոխվել, չես կարող այն ժամանակվա երեխաներին համեմատել այսօրը։ Չես կարող չհամեմատել։ Այս ժամանակահատվածում էլի Արցախից 8 տարեկան տղան մեքենան վարելով իր ընտանիքը փրկելով բերեց հասցրեց Հայաստան։ Ինձ թվում է հարցը խնդրի մեջ է, ինչ խնդիր ենք մենք դնում մեր երեխաների առջև։ Ու ես չեմ ասում, որ լավ է, որ այդ վիճակը կա, պարզ է, չէ, ողբերգության մեջ որևէ երեխա, անգամ փոքր տարիքում գտնում է իր ճիշտ վարվեցողությունը ու վստահ եմ, որ ձեր երեխեքն էլ Մոնթեն ու Շուշին Աստված չանի ամենայն անհավանական ծանր կետին շատ սթափ ու ճիշտ որոշում կկայացնեն ձեզ օգնելու համար։ Այսինքն ես օրինակ չեմ կասկածում։ Բայց մայրս մանկավարժ լինելով միշտ ասում էր սուտ բան է դաստիարակությունը։ Ասում էր ով ինչ կա այն էլ կա։ Ճիշտ է։ Ու ինքը ճիշտ էր։ Ճիշտ է։ Հա։ Այդ ծնված օրվանից երեխան այդպեսին է։ Չնայած դե տեսնում են, ձեր օրինակն են տեսնում շշմելու, ոնց եք իրար հետ ամեն ուճուր հարցը մշակում, վերապրում, քննում, փորում ու լուծում տալիս։ Իսկ Մոնթենում աննման։ Մոնթեն Նարբեն ասում է, որ ինձ է նման, Շուշին Նարբեին է նման։ Քեզ սիրում եմ բան, ես աշխարհի չափ ու չափում աշխարհը քեզնով, դու ինձ ուրիշ մի ուժ ես փոխանցում, ամեն հարցում։ Այդ ինչ չքնաղ իրականություն եք ձևավորել, շատ սիրուն։ Շուշին չգիտեմ, եթե քեզ է նման, մենք ուրախ ենք շատ։ Այսինքն իմ հասարակության մեջ կա եւս մեկ քիասքանչ աղջիկ, որը գիտի Շուշին ինձ է նման։ Բնավորությամբ Նարբեին։ Բնավորությամբ արտակնապես էլ։ Մոնթեն էլ է ինձ նման, բայց Մոնթեն նայ տարավ իր կողմը հասկացա։ Չէ, բնավոր Մոնթեն կան բաներ, բայց բնավորություն ունի ինձ նման։ Հա, մի քանի բաներ ունի, բայց կարծեմ տարիքային է կանցնի իր մոտ։ Չի անցնում գենետիկան տարիքի հետ։ Լավ է։ Եվ տղաները որպես կանոն քաշում են մայրական կողմին։ Ընդ որում հայրիկներին, պապերին։ Աստղ դուք որտեղից եք արմատներով։ Լորեցի է։ Հա, այդ նրբազգացությունը, խորանալու հատկությունը։
Ինչ հետաքրքիր։ Մայրիկի հայրիկի կողմից է լորեցի։ Ահա։ Շատ յուրահատուկ Այո։ խառնուրդ է էլի ստացվում։ Համադրությունը։ Աստեղ Նարբեն պատմեց, որ 12-ի ամուսնությունը, որը պլանավորել էր դեռ շատ վաղուց, երբ դեռ քեզ չէր ճանաչում, ու կարողացավ իրագործել իր ուզած ժամանակ, ու նաև վստահ էր, որ ամուսնությունից հետո 1 տարի անց դու լինելու ես արդեն երեխայով, որ երեխան ծնվելու է հենց իր ուզած սեպտեմբերի 1-ին, որ կյանքում էլ է այդպես, ինչ որ բաները զգում է, թե պլանավորում է։ Ինքը ինտուիցիան իր մոտ շատ ակտիվ է, հենց հիմա էլ կարող է ինչ-որ մի բան սիրտը անհանգիստ լինի, մեկ էլ պարզվի, որ ինչ-որ կարևոր բան է տեղի ունեցել, օրինակ աշխատանքի վայրում, ու մեր ամուսնության օրվա հետ կապված էլ ես իրականում չէի հավատում, որ մենք 7 տարի կսպասենք այդ օրվա, ես մտածում եմ երևի կատականում կամ ոնց որ ժամանակ է շահում, ինչեվ օրինակ ինչ-որ փուլի հասնի մեր հարաբերությունները, բայց չէ, պարզվեց մարդը լավ էլ հենց այդ օրվանն էր սպասում, որովհետև 7 տարի ընկերություն անել ու սպասել ինչ-որ օրվա, եթե հիմա ինձ ասեին, կասեի աբսուրդի ժանրից է դա։ Մի քիչ հա։ Բայց արի ուտես, որ հենց այդպես էլ եղավ։ Նայ Մուրադի դեմքով։ Հպարտ Մուրադի դեմքով։ Աստեղ այսօր շատ են տարբեր ընտանիքներ սոցկայքերով իրենց կյանքը ներկայացնում։ Չեմ ասում ի ցույց դնում, ասեմ ներկայացնում։ Ես կան բաներ, որոնց հետ համաձայն չեմ, կան բաներ, որոնք հիացնում են, ուրախացնում են, բայց այդ իմ կարծիքն է, թողնում եմ ինձ։ Նարբեն ակտիվ չի սոցկայքերում, բոլորովին։ 1000-ից 1 է ընդհանրապես գնում հարցազրույցի կամ նկարվում, օրինակ ձեր ամուսնության տարեդարձին նկարվել էր հետդ եւ դրել էիք, ես տեսա շատ գեղեցիկ հոլովակ էր ստացվել։ Ես ընդհանրապես ձեր ընտանեկան արխիվները շատ սիրում եմ։ Եվ սա որոշում է նրա կողմից, թե դու ես համակարծիք եւ աջակցում ես իր այդ որոշմանը։ Որ ինքը չի ուզում։ Հա։ Ես իրեն խորհուրդ եմ տալիս, որ եկել է այն պահը, որ դու պետք է անձնական էջ բացես, անձնական բրենդի վրա աշխատես, որովհետև մենք ապրում ենք այնպիսի մի ժամանակաշրջանում, որ անձնական բրենդ ունենալը եւ ներկայանալը շատ կարեւոր է։ Ու Նարբեն այն գիտելիքը, այն խոսն ու միտքը ունի, որ կարող է նաեւ օգտակար լինել մարդկանց, որովհետև օրինակ իմ հետևորդների մեջ այնքան հաճախ եմ կարծիք լսում, որ ասում են շնորհակալ ենք, որ կիսվում եք, շնորհակալ ենք, որ մեզ մոտիվացնում եք, մենք ձեր ընտանիքից օրինակ ենք վերցնում, նույնիսկ այն ինչ-որ ուտելիքի բաղադրատոմսով, որ կիսվում եմ կամ թե ինչպես եմ պահպանում ես այդ ամենը կամ տան մաքրության կամ չգիտեմ կենցաղի հետ կապված մարդիկ այնքան ուշադիր են ամեն ինչը վերցնում ու իրենց կյանք տանում ու ես ուրախ եմ, որ մարդիկ իրենց կյանքի որակը փոխում են ինձ հետևելով, իմ կյանքի օրինակին հետևելով։ Այո, հիմա մենք ապրում ենք այն ժամանակներում, որ դա շատ կարևոր է։ Ինձ թվում է մի շատ քիչ է մնացել, որ ես Նարբեին համոզեմ, որպեսզի ինքը անձնական էջ ունենա։ Որ ինչ անի, մոտիվացնի մարդկանց։ Ինքը շատ մոտիվացնող խոսք ունի, շատ մարդկանց դրական կողմ փոխող, միտքը փոխող, կյանքը սիրող մտքեր ունի։ Մեր ընկերական շրջապատում երբ որ խոսում է, մարդիկ հիացած լսում են ու իրենք էլ են ասում, որ դու պետք է էջ վարես, որովհետև քո միտքը, քո այն գիտելիքը, որ դու ունես, իրականում Նարբեն շատ դրսի տրեյնինգներ է վերցնում, ընդհանուր ինքը իր վրա աշխատում է, վերապատրաստվում, կրթվում է։ Այսինքն այն ինչ որ դու ասում ես, որ դու ազդում ես, որ Նարբեն անձնական էջ չունի, հակառակն է, ինքը ամբողջ օրը ասում է, որ ունեցի, հա, ես պարզապես, չգիտեմ, ես սիրում եմ ամեն ինչ որ լինի անկեղծ ու չեմ կարողանում այդ նկարահանման հետ լավ հարաբերություններ չունի։ Գիտես, երևի սպառել է էլի ժամանակիները ջիղը ու ցանկությունը, որովհետեւ դուք շատ մեծ քանակի բան եք նկարել ժամանակին, իսկապես էս հետահայաց, որ նայում ես, հասկանում ես, ինչ ահռելի աշխատանք էր արվում։ Ընդ որում այն ժամանակվա եղած պայմանների համար շատ էլ որակով, որովհետև չկար ռեսուրս ու կապ չունի դա հանրայնում էր, կենտրոնում էր, թե ԱԹՎ-ում էր, միևնույն է, սուղ էր ռեսուրսը։ Այնքան հետաքրքիր է հիմա օրինակ
15-ից 20 տարեկան, հա 20 տարեկան տղաները, աղջիկները հաճախ ինձ գրում են, ասում են, «Բայց ձեր զույգին այնքան շատ ենք, մանավանդ երբ որ Նարբեի հետ ինչ-որ նկար եմ հրապարակում, ձեր զույգին շատ ենք սիրում, մեր մանկությունն եք հիշեցնում, ձեզ նայելով ենք մեծացել»։ Ու այդ տեքստը, որ հաճախ վերջին ժամանակահատվածում լսում եմ ու զգում եմ, որ մեծացել եմ։ Ասում են, մենք ձեզ հետ ենք մեծացել, մենք ձեր սերիալների տակ ենք մեծացել, վայ, ասում եմ, ինչի դուք այն տարեկան ես, ասում եմ, դե 28, 30, 27, 32 ես հասկանում եմ, որ կյանքը անցել։ Ու դուք շուտ եք սկսել։ Ու դուք շուտ եք սկսել, չէ՞, մենք շուտ ենք սկսել։ 20 տարեկան։ Մենք դպրոցն ավարտում էինք 15-16 տարեկանում ու անմիջապես ընդունվում էինք ինստիտուտ ու 24 ժամ աշխատում էինք։ Հիմա հաճախ 18-19-ում նոր կներեք ավագ դպրոցն են ավարտում, նոր մտածում են ինստիտուտ ընդունվելու մասին ու կարող է եւ մի տարի էլ սպասեն, հետո նոր, այսինքն երեխեք ջան, ձեզ թվում է ձեր կյանքը ձեր արժևում է, ոչ։ Շատ արագ է անցնում, արագ կողմնորոշվեք։ Մենք պիտի գնանք ձեր տուն այսօր։ Ափսոս որ այս տնից տեղափոխվեցիք, ես շատ սիրով կգայի ձեզ հյուր, այստեղ։ Վստահ եմ, որ ես մյուս տունն էլ կսիրես։ Դա եմ ուզում ասել, վստահ եմ, որ այստեղ էլի դու քեզնով ես արել տարածքը։ Ամբողջությամբ։ Զսպեց իրան։ Կոնկրետ զսպեց։ Ինքը այդ մի տեղը թողնում ամբողջությամբ ինձ վրա, որովհետև ինքը ասում է, ես այդպես բաների հետ գլուխ չունեմ, դու արա ոնց որ ուզում ես։ Նարբեն համով չի սարքում։ Ինքը շատ է սիրում խոհանոց։ Նախկինում շատ ավելի հաճախ էր լինում խոհանոցում, հիմա հազվադեպ խոհանոցը լինում եմ խոհանոցում, բայց տան հետ կապված ցանկացած բան, դա էլ են թեմաներից էր, որ ասում ես առաջին 5 տարին, հա, վիճում ես, ուզում ես քոնը դնես, հիմա ես այսպես նստում եմ ու այդ քո ասած Մուրադի դեմքով վայելում եմ, երբ ինքը այդ ամեն ինչ անում է, ու ամեն մի անկյունը որ սարքում է, ես ոչ թե ծաղիկ ինձ դուր է գալի կամ դուր չի գալիս, կամ այդ գույնի ես հավանում եմ ու սիրում եմ կամ ոչ, այլ իրան որ տեսնում եմ այդ այնց ինքը հիացած թռնում է դիտերի պես, այս այդտեղ վայելում եմ այդ ամեն ինչը։ Հիմա մենք գտնվում ենք ձեր տանը։ Ես հուսով եմ, որ մեր հաջորդ հանդիպումը արդեն իբրև զուտ ընկերներ ու հյուր կլինի ձեր մեծ սեփական տանը, որտեղ ամեն մեկս կունենա իր անկյունը։ Ես ինձ էլ եմ էլի ներառում։ անպայման։ Եվ ձեր սեղանը կլինի այն, որ ասում են 7 որդով տարբերակով բացում ընկերներով, մեծ ու հյուրընկալ ինչպես որ դուք եք, բայց հիմա խոսենք այս տան մասին։ Մենք այնտեղ կահավորեցինք հյուրային սեղանը եւ եկանք այստեղ նկարահանման սեղանին ու այդ ամբողջ ընթացքում Նարբեն ասում է հիմա աստղը տեսեք ոնց է անհանգստանալու որովհետեւ այնտեղ լրիվ ուրիշ ձևով էր ձևավորել աստղս պատմիր ինձ խնդրում եմ ինչ ես անում ավելորդ իրերի հետ պատշգամբից ուղիղ միան ավելորդ իրեր չեմ պահում Եթե ինչ-որ մի իր ապսը չեմ օգտագործում 6 ամիս 1 տարի, նվիրում եմ մեկ ուրիշին, ով կերջանկանա այդ ամանը օգտագործելուց, նույնը հագուստի հետ կապված։ Իսկ երբ որ քո հյուրերը շատ են, ինչ ես անում, արագ տանում լվանում ես, նորից բերում դնում ես։ Իրականում ես շատ հյուրեր միանգամից չեմ սիրում ընդունել։ Մենք այստեղ Նարբեի հոգով խնդրում եմ Նարբեի դեմքը խոշոր պլանով այս բանին պիտի նկարեմ։ Ես այսպես ընկերներին մասերի եմ բաժանում։ Տեսակավորում ես։ Այսինքն խումբ, որովհետև մեր ընկերությունն էլ այսպես խումբ է, այսինքն մենք գտե բարձա բոլորը իրար ճանաչում են, շփվում են, գիտե ինչ որ մեծ առիթ է լինում, բայց եթե ես մեր տանը 30 հոգի հրավիրեմ, այս կլինի շատ խառ ու ոչ ոք ոչ մեկից հաճույք չի ստանա։ Դրա համար մենք 6 հոգով երեխաները խոհանոցի մասում են նստում, հյուրասիրվում ենք այստեղ ենք նստում, որպեսզի ոչ մեկ ոտքի չլինի, նեղություն չլինի, այսպես լիարժեք առանց աղմուկի վայելենք։ Ինձ թվում է իրենց համար էլ հաճելի, որ այսպես ավելի հանգիստ միջավայրում ենք իրենց հյուր ընդունում։ Ես հասկացա Նարբեի ասած պերֆեկցիոնիզմը ինչի մասին է, ամեն ինչ տեղը տեղին անելու մասին է։ Ու մի ժպտա իմաստուն դեմքով իբր ամեն ինչ ճիշտ է։ Այդ լավ հատկությունը ուղղակի նա է տանջվում ավելի շատ։ Ես հենց այդ եմ ասում։ Չէ, բայց ես չեմ տանջվում։ Միցրի։ Ես տանջվում եմ միայն այն մտքից, որ ես կուզենամ մի քիչ ավելի շատ ժամանակ ունենամ օրինակ հյուր ընդունելուց, չեմ սիրում ինչ որ բան պատվիրեմ, դնեմ սեղանին, ես սիրում եմ ինքս իմ ձեռքով պատրաստել, որովհետև այդ էներգիան այդ ժամանակը, որ ես դնում եմ, ես
պետք է դիմացին նախ ես ինքս եմ դրանից հաճույք ստանում, հետո այդ պատվիրելը հյուրս կարող է դրսում յուրաքանչյուր ռեստորանում ուտել, բայց իմ ձեռքով պատրաստածը դա լրիվ ուրիշ հաճույք կլինի, թե հյուրի համար, թե նաև ինձ համար։ Այսօր ընկերուհիներս են ինձ հյուր գալու, նրանց համար անմոռանալի օր եմ կազմակերպել։ Ես մեկ օր առաջ պատրաստվում եմ, ցուցակ եմ գրում, սկսում եմ անել ժամով մեկը սուպերմարկետ, այդ ամեն ինչ առնելու ժամանակ ինքը տեսարանները տեսնում։ Այդ ավելի շատ իսկ ասում ինքը չի տանջվում։ Ես եմ տանջվում կողքից, այդ որ տեսնում ինքը այդքան տանջվում է, բայց ինքը վայելում է։ Նարբե, բայց ով է գնումներն անում դու, թե Եթե հյուրեր ենք ունենում ինքը, որովհետև ինքը պիտի որտեղ դու կարող առնես սխալ կարակ ու դա դառնա պատմություն։ Ինչ մասին է խոսք ասենք, եթե կարակը հանկարծ այդ գովազների մեջ տեսել ես այսպես կլորակով, եթե հանկարծ այդ կլորակները պետք է 3 լիներ ու 2 դառնա, շո, կարակը նորմալ կարակ չի։ Շո, ասենք առաջ, երրորդ կարակն Աստղս, բայց հոտ է հազար։ Բայց ինքը դու չես պատկերացնում այդ ամեն ինչից։ Կյանքում դու ոչ մի բան չես կարող աստղին տալ, որ նման հաճույք, ոչ մի ոսկի, ոչ մի նվեր, ոչ մի պայուսակ, իրան չի հյուրասիրության Ինքը այդ ամեն ինչը նկարանման օրերը ինքը ապրում է այդ ամեն ինչը 0-ից մինչև ու այդ նկարանող խումբը Պարզապես այդ մարդիկ ես վերջում գալիս եմ մխիթարում եմ, մի բան հյուրասիրում եմ, որ հանկարծ չխելագարվեն այդ մարդիկ, որովհետև այդ մարդը ասում է, մինչև գալիս եմ ես անեմ, ասում է, չէ, էսի արա, ու ասում է ինքը ինքան լուրջ ու արագ ասում այդ ամեն ինչը, բայց ես վայելում եմ, որովհետև ինքը այդ այն թիթեռը օթարնում է, ինքը վայելում է։ Ասում ես գալիս մխիթարում եմ։ Հա, այդ մարդիկ Աստղ այդ համու բաներ, որ սարքում ես վերջում դու ես ուտում, թե անպայման պետք է հյուրասիրել։ Բոլորս, տանեցիներն էլ են հաճույքով։ Նկատում եմ դու որ պատրաստում ես, հետո ինքդ հաճույքով ուտում ես։ Հա, իհարկե։ Ես օրինակ եթե շատ սարքում եմ, մի անգամից տեսակավորում դասավորում եմ եւ ուղարկում եմ ընկերների հետ, ես համարյա չեմ ուտում այն օրը, երբ որ ես պատրաստում եմ ուրիշների համար։ Ես օրինակ երբեք շատ չեմ պատրաստում։ Ես օրինակ ընթրիք պատրաստեմ, հաջորդ օրինակ անգամվա ուտելու համար չի մնում ոչ մի որտեղ։ Չի մնում, որովհետև կտղան Չէ, ես չեմ սիրում շատ պատրաստել։ Մոնթե։ Մենք էս հետ ենք, բալես։ Մենք էլ ենք համում։ Աճող օրգանիզմը։ Մենք էլ ենք աճող օրգանիզմ, գիտես 40-ից հետո ոնց է աճում շատ արագ։ Աստեղ, ո՞րն է ձեր տան հիմնական ու ամենասիրելի ուտեստը։ Լինի ավանդական թե ժամանակակից։ Ավանդական ոչինչ, որ ասեմ չեմ կարող պատրաստել, որ ասեմ երբեք բորշ սարքած չկամ, սպաս սարքած չկամ, տոլման ինձ համար աշխարհի ամենաբարդ բանն է, որ ասես Իսկ ով է պատրաստում։ Մամաս։ Իսկ ուրիշ։ Նարբենը մեկ էլ պատրաստում։ Ես խոհանոցում։ Հա, ինքը իր ռեցեպտները ունի։ Ես ոչ ստանդարտ բաներ եմ սիրում պատրաստել։ Սպանախի տերևը թաթախած ինքի մեջ, ասացի։ Չէ, բայց հիմնական ուտեստներ եմ համեղ հավ եմ պատրաստում, համեղ օրինակ այս վերջերս որ պատրաստում եմ։ Բայց իր մոտ ամեն ինչ մոդեռն վիճակում է, այսինքն շատ ժամանակակից է։ Կարմիր միսը այնպես եմ պատրաստում ու պյուրեով մատուցում, որ կարմիր գժվում է ուղիղ, չէ։ Ուղղակի շատ ճիշտ ջերմային մշակմամբ երկար էփում եմ ռոզմարինով, սխտորով, սև պղպեղով, քիչ կրակով ու երկար եփում ես, այսպես հալվում է բերանում ուղղակի։ Իսկ հետո էլ չես տապակում։ Չէ, տապակել չկա, հա։ Այ հնարավոր է այդ ամեն ինչը հենց քո ասած ավանդական խոհանոցից էլ է, բայց ինքն ինձ է մատուցում, որ դու ֆրանսիական ռեստորաններում կամ իտալիական Հակով ծախում ես։ Շատ ու պյուրեի հետ մատուցում եմ շատ համեղ է։ Ոնց ես որոշում օրվա մենյուն, եթե ունես հյուրեր, ոնց ես որոշում ինչ պետք է պատրաստես։ Դե եթե հյուրերի դեպքում է, դե նախապես որոշում եմ նախուտեստներն եմ։ Այդ ցավոտ թեմաների խնդրում մի կտի, որովհետև ինքը հաճույքով է պատմում, բայց ես այդ որ հիշում եմ այդ տեսարանը, ինքը կարող է մի շաբաթ մինիմում նստում, գրում է, օրինակ Նազենին, Սոֆին են գալու,
Okay։ Այն անգամ ես որտեղ եմ իրենց տեսել, իրանք ինչ էին սիրում, ահա գրում, Աստղ ինչ լավն ես դու, սիրուն ես։ Այսինքն ու դու հիշում ես, օրինակ, այս մեկը սոխ չի ուտում, այն մեկը չի ուտում։ Ես օրինակ հիմա ֆիքսեցի, որ դու այդ բյուրեով կարմիր Всё, միսը ֆիքսված կսիրես, ես դա հաջորդ անգամ Ես սկսել կպատրաստեմ։ եմ էլի հետ սիրել կարմիր միսը, հա։ Իսկ օրինակ երեխաներ ունեն սիրելի ուտես, որ ասում են, այսօր ես կպատրաստես ու պատվիրում են քեզ։ Հա, ես օրինակ օրը լինում, շաբաթվա մեջ օրինակ ասում եմ Մոնթե, այսօր ինչ կուզես պատրաստեմ քո ուզած ձևով, քո սիրելի ուտելիքներից։ Դե Շուշինը շատ པարզ է, Շուշին պաստա է սիրում, ասում եմ դու նախորդ կյանքում իտալացի ես եղել։ Պաստա ամեն օր տաս պաստա կուտի, բայց պաստա էլի, ոչ թե մակարոն հայկական ձևով, չէ, տենց ինքը պաստա։ Այսինքն al dente։ Հա, Պաստա al dente։ տատիկի տանը մակարոնակ երել, ասලා պաստա եմ ուզում, մամաս մակարոնաղով հայկական տարբերակով սարքել, ասում աղա դու պաստա պատրաստել չգիտես։ Դե տենց ինքը իմ ձևերով է սիրում։ Շուշիի տարբերակում հեշտ է, բայց Մոնթեն բազմազան է սիրում սնվել, իր մենյուն ավելի մեծ է։ Իսկ Նարբեն ասում է ոչ մի բան մի պատրաստի։ Ես մի հատ մածուն սպանախ կուտեմ երեկոյան, ոչ մի բան չեմ ուտի, ինքը շատ մեծ պահանջներ չունի։ Շատ համով բան է սպանախը մածունով։ Ես բանջարեղենի համար ուշքս կնում եմ, Հա, շատ եմ ես սիրում։ էլ։ Բարև Մոնթես։ Հերակատխի։ Ասա ինձ, բայց անկեղծ ասա, ես խոստանում եմ ոչ ոք չի բարկանա, լավ։ Ամենահամեղը ինչն է պատրաստում մայրիկը։ Բիֆ ստրոգանով։ Լուրջ ես դու ասում բիֆ ստրոգանով ես այդքան համով սարքում աստղ։ Հենց դու բիֆստրոգանովը չեն նկատի ունես, որ բյուրեով եմ սարքում։ Չէ, Որտե բիֆ ստրոգանով։ տավանի միս բրոկոլի բան։ Բայց ամենակարևորը Բիֆ բրոկոլի է լինում։ Մոնթեն մեր տանը խոհանոցում հազորը։ Հա, ասիստենտություն ես անում։ Այն օրը մենք երկրում չէինք, վերադարձել ենք ու ինքը սացիվի է սարքել։ Ես պարզապես ես սացիվի, ինքը բարդ, ինքը շատ բարդ է։ Նույնիսկ անունն է բարդ, տեսքը, ամեն ինչ։ Ունենց համով է ու ամենակարևորը ես իմացել եմ ինքը կոնյակ ա լցրեց սացիվի, ասում եմ որտեղից, ասում եմ ես իմացել եմ որ կոնյակը ավելի Այդ տիրամիսուն էր, պապ։ Հա, տիրամիսու, Մեջը տիրամիսու էր սարքել։ Մեջը տկա կապ Հա, չունի։ ու այդ սացիվին այդ ինչ համով էր սարքել։ Մոնթե մի հատ ասա սացիվին ինչի էր որոշել պատրաստել ու ոնց ես պատրաստել։ Դե տիրամիսուն էր, որ մամայինք երկրից դուրս էին, բայց սացիվին մամայինք ընկերներով ինչ որ տեղ էին գնացել, հետո տենց, հա, տատիկը մի հատ գիրք էր նվիրել։ Օ, կարդալով հասկացել ես ոնց, իսկ ոնց ես սարքել։ Դե դե բաղադրություն Չէ, կար։ ինչով ես պատրաստել։ Հա, դե հավը, ինչ ես արել, հավը խաշել ես։ Հավը խաշել եմ։ Հետո դրել եմ բանի դուխովկայի մեջ։ Հետո այդ իր սոուսն եմ սարքել ու Այդ հավը ինչ է լցրել։ սոուսի մեջ բան, ընկույզ։ Հա, ընկույզ 750 գրամ։ Ինչ ես դու խոսում։ Մի կիլոգրամ համարյա ընկույզ։ Պահում ես, բլենդեր ես արել։ Հա, Ու այդքան ջրիկ է լինում, թե ջուր ես ավելացնում։ չէ, ջրիկ չի ինքը։ Հա, ջուր ես ավելացնում։ Ջրիկեր, հա, ու ամենակարևորը որ նենց Մածուն չկա։ շափին կծու էր արել շատ Մածուն համով։ չէ։ Բանը այդ հավի ջրով եմ, այդ հավի ջրով եմ։ Արգանակով ես պատրաստում։ Այսինքն մեջը մածուն չկա։ Չէ։ Ես ինչի գիտեի, որ սացիվի մեջ մածուն կա։ Մենք հենց հիմա բարձեցինք, որ սացիվից գաղափար չունի։ Մոնթե, ես սիրով կուտեմ քո պատրաստած տիրամիսուն գից սացիվին։ Այո։ Մոնթե, բրավո, քեզ մեր ծափարությունները, որ սենց համով բաներ ես սարքում։ Մոնտ, հիմա մի քանի հարց տամ անկեղծ ասել, հա։ Ինչպես որ մինչև ես էիր անկեղծ։ Մայրիկն ու հայրիկը վիճում են թե ոչ։ Մի 4 տարի առաջ, հա, այտենց որ երկրորդ առաջին դասանի, բայց հիմա չէ։ Ինչը կարող է դառնալ վեճի պատճառ։ Ընդհանրապես։ Ես։ Ինչի։ Ասենք որ մաման երես է ինձ տալի, Հա։ Պապան կողից ասում է, տղա պիտի մեծանա, թող մարշրուտկով գնա բանանի։ Ուզում հասկանալու հետ եմ համաձայն, թե չէ, ես Նարբեի հետ եմ համաձայն, երթուղայինի պահով էլի, ինքնուրույն ճանապարհ գտնելը շատ է օգնում կյանքում։ Մոնթե ընկերուհի ունես։ Մինայի մամային։ Ես դեմ չեմ, Ճիշտ ասա։ Ունես։ Բայց ընկերուհի չի, ես եմ իրան սիրում, ինքը չգիտի դրան ասում։ Բարքին տղա ես դու։ Սկզբում տղան է սիրում, հետո ասում է ոչինչ, ամեն ինչ լավ է լինում։ Իսկ ի՞նչն է սիրում նրա մեջ։
հոգատար լինելը։ Աստղ քո նման աղջիկ է գտել։ Երեխեք։ Երբ կուզես ամուսնանալ օրինակ։ Մենք ուղղակի պլանավոր ենք, էլի։ Իմանանք։ Այդ օրը բան չպլանավորել։ Լուրջ կուզես շուտ ամուսնանալ։ Հա։ Okay, նոր բաներ եք բացայտում Մոնթեի մասին Ինքը հիմա։ միշտ Մոնտ ուզել քանի երեխա կուզես ունենալ։ 3 Ինչ դուր եք։ 3-ն է տղա։ Մի քիչ ռադիկալ է, բայց եթե այդպես ես ուզում, ես համաձայն եմ։ Ամբողջ Շուշին է բեղավորի թարցում։ Աներացրել իրար, որի կասում ես մեր տղային ունենալը։ Մոնթե հավատա, աղջիկ երեխաները քաղցրագույն մարդիկ են սովորաբար։ Մոնտ, իսկ անունները որոշել ես։ Հա։ Ապա։ Մեդիան Ռոբերտ։ Միջին չգիտեմ, բայց փոքրինը Արեգ։ Միշտ միջնեկները քաշվածն են տան մի տեսակ։ Ուզում եք դեռ չծնված այդ երեխան արդեն խնդիր ունի։ Արեգը շատ սիրուն անուն է, իսկ Ռոբերտը պապիկի հետ կապ ունի։ Վաու։ Պապայիս անունն է։ Քո հայրիկի անուն տեսար։ Ինչ հարգանք։ Մոնթե ինչ լավ բալա ես դու։ Իսկ ասես խնդրում եմ, ինչով ես դու սիրում զբաղվել։ Դե հիմա ֆուտբոլի եմ գնում, բասկետբոլի, Ասա, սիրելի ֆուտբոլիստին։ ասենք Մխիթարյան։ Հենց այդ։ Հերիկ Մխիթարյան, մենք ես սիրում ենք միշտ ու բոլոր ժամանակներում, եւ իբրե ֆուտբոլիստի եւ որպես հայի։ Իսկ դրսի ֆուտբոլիստներից Դրսից չունեմ, բայց հիմիկվա Հայաստանի հավաքականի Սպերտյանին եմ սիրում։ ինչ հետաքրքիր ու տարբեր էր քո ընտրությունը։ Եթե դու ունենայիր հնարավորություն, Շուշին եկավ, ու Շուշին միշտ զնգոցով է, չէ՞ գալու։ Շիրամոտ, այդպես մտավ աղոկով։ Արի, Շուշի, արի, Արի քաղցրես։ Շուշի, արի։ Բանա բաց թողել կյանքում, նայ, մի տեսակ Արի խառնված։ մոտեցի Շուշի։ Շուշ, կասես, խնդրում եմ, ինչ ես դու սիրում։ Ես вообще Ինչի են բոլորը նայում աստղին, աստղ վախեցրել չզեր։ Դու հարցու Ինչով ես սիրում։ ապրես, այդ իրան հարցու է, ով որ հարցը տալիս է։ ուտելիք, այսինքն Ուտելիք։ խաղալիք։ Ուտելիք, հետո խաղալիք։ Ուտելիքներից սպագետի։ Ու մամայի սարքած։ Այո, պաստա, ես պիտի գամ ուտեմ, արդեն շատ եմ լսել, որ համեղ եմ։ Իսկ խաղալիքներից։ Խաղալիքներից ամենաշատ փազլներ։ Օ, դե ուղեղային աշխատանք է։ Իսկ երբ մեծանաս դու որոշել ես ինչ ես դառնալ։ Երգչուհի։ Սոֆի Մխեյանին տեսար։ Աչքերը Աչքերը նայ չէր տեսել։ Շուշի, ինչ քաղցրն ես դու։ Ու Շուշի երազանքը, որ միջազգային բեմերում իր անունը կարողանա բարձրացնել Շուշի Պողոսյան։ Ինչ սիրուն բան ես ուզում։ Սկսես խնդրում եմ, քո ընկերները քեզ սիրում են, թե քեզնից վախենում են։ Վախենում եմ։ Ես ես ընտանիքում գտել եմ իմ մարդում, այդ ինքն է։ Մոնտ։ Ճիշտն ասա, երբ դուք վիճում եք Շուշիի հետ, ինչը թե։ Յոնք պատմել եք։ Ինչը թեմա կարող է դառնալ։ Ես հենց հիմա կմեռնեմ հաճույքից։ Լուրջ, ճիշտն ասա ինձ։ Ինչի պատճառով կարող եք վիճել։ Հավաքելը։ Հա, շորեր։ Թափումը։ Գիտեք, չէ, մեր մաղճակալը երկու հարկանի է։ Այո։ Ես վերևն եմ քնում։ Այսինքն աստիճանից սիրում ոնց է լվաց քանի շորի կախում է։ Միտեղ մայկաները, միտեղ նավկիները, միտեղ չնենիքերը։ Հետո դու ինչ ես ասում։ Մոնթե ուտեմ ես քեզ ցավը Մոնթեն տանում։ համես։ Ես ուզում եմ մի բան ասել, որ երբ որ փոքր ժամանակ շորիկները այդքան շատ չեն հավաքում, դա խոսում է ստեղծագործ ոգու մասին, ոչ թե փնթիության։ Լուրջ կա նման բան, գիտես, չէ՞։ Այդ նշանակում է, որ մարդու միտքը ուրիշ ձև է աշխատում։ Այո։ Շուշ, կասես խնդրում եմ, ամենաշատը ձեր ընտանեկան հավաքների ժամանակ ինչն է սիրում։ Որ բոլոր ոնց են բանոնի նոտները պատմում։ Հա։ Օրինակ փուչիկը գնում է ասեղից ծնունդին պայթում է։ Մոնթե ջան, որտեղ ես լսել այդ անեկդոտը։ Ինքանեկդոտների Բանկը։ գիժը ամեն ինչ գիտի։ Մենք երեկոյան նստում ենք ու սկսում ենք խոսել ընտանիքով։ Յուրաքանչյուրը պատմում է իր
առօրյայի մասին, ինչա եղել, հա, այդ ամեն ինչը ու այդ ընթացքում Շուշին ու Մոնթենը սկսում են, այսպես կինոն սկսվում է, Բայց կինո է, այս շատ քաղցր կինո է, ու ես հասկացա, որ ձեր երեկոները հաստատ ձանձրալի չեն անցնում, որ դուք հա կճկճում եք, որովհետև երեխաների ազնվությունը անխմբագիր ազնվություն է, ամենակաղցր բանն է, որը մենք մեծերս իհարկե կորցնում ենք ժամանակի ընթացքում, չափազանց խմբագրելով։ Շուշի, երբ դառնաս երգչուհի, որ բեմերն ես ուզում գրավել, հայկական թե դրսի եվրոպական։ Հայկական։ Իսկ գիտես արդեն ինչ ոճի ես երգելու։ Եթե ես խնդրեմ հիմա Մոնթեին պաչիկ կանես։ Մի հատ գրկած են քո ձևով որ գրկում ես, թեորի։ Ապրես դու։ Ես քեզ ասեմ, ես եղբայր չեմ ունեցել, հարազատ, բայց այդ աշխարհի ամենաքաղցր բանն է։ Ու քանի այդ հնարավորությունը տրվել է, շատ հետընկերություն արա, որովհետև մեծանալու եք, հետո ամեն մեկդ գնաք ձեր ճանապարհով ու դու կարոտ ես, հավատա ինձ։ Իսկ եղբայրը այդ ամենաուժեղ ընկերն է։ Համ պաշտպան, համ անկեղծ, համ էլ համով անեկդոտներ է պատմում, էլ չասեմ ինչ տիրամիսու է սարքում։ Երեխեք, եկեք հասկանանք մի բան, ուզում եմ այս հարցը տալ, խնդրում եմ շատ լուրջ պատասխանել այս հարցին։ Իսկ միշտ լուրջ եմ։ Այո, ես վստահ եմ, Շուշիս։ Ինչն է կարևորը ընտանիքում։ Համեցեք։ Սերը։ Էլ, Մոնթե։ Պապան։ Պապան, Ընտանիքի գլուխը էլի։ գլուխը, ահա, էլ, Բանը, մամա էլ, որովհետև առանց մամայի այդ սերի, այդ ընտանիքում մի բան պակաս կլինի էլի։ Օ, բալես, չես պատկերացնում ինչքան բան պակաս կլինի, ուղղակի դա հասկանում ես շատ ուշ։ Լսի, ինչ հետաքրքիր բան է, մամաները այնպես են կարողանում ամեն ինչը ձևավորել, կենց հաղը բանը, այնքան թեթև ու հանդարտ, որ երեխաները միշտ ավելի ընդգծված նշում են հայրիկներին։ Ու ամեն մամաների երգը, որը ես գիտեմ։ Մամաների երգը։ Ինչպիսին պետք է լինի քեզ համար կինը, Մոնթե։ Հավատարիմ, Լավ, հետո կարևորը որ քեզ սիրի, մաքրասեր լինի, թե չէ։ Թե տեղական չի։ Բարի։ Բարի։ բարի, ու պիտի չլինի, պիտի մի քիչ մեծանան նոր ասեմ, չգիտեմ։ Ուխտեմ ես քեզ պիտի միշտ մեծանամ նոր ասեմ։ Գիտեք չէ, բան, ասենք որ Մոնթեն, գնում ենք օրինակ Գյումրի, օրինակ, Հա, մինչև ավտոյի մեջ են, բան, պատան բարձրացնում ես այդ կողքը։ Մինչև չանի է, ներվայնանը, մինչև չանի ու ներվայնանը չի հանգստանում։ այսինքն դու չես սիրում, որ ինքը հարվածում է այդ դրանը, ինչու՞։ Ռիթմ չես սիրում։ Որովհետև ներվերը ստում է։ Իսկ ինչպիսին պիտի լինի քեզ համար քո ապագա ամուսինը։ Մտածել ես։ Խոստո, նույնը Մոնթեն էր տալիս։ Այսինքն նույնից Ես չեմ ասել, բայց այս բան։ Ասել ես, արի ասեմ ական դիտ։ Գրական։ մեռնում եմ իր համար։ Ես հենց հիմա ունեմ կոնկրետ թուլություն, նրա անունն է Շուշի։ Չեմ կարող ասել։ Շուշի, դու քո անվան պատմությունը գիտես։ Հա, Դու շատ սիրուն անուն ունես գիտեմ։ եւ շատ կարեւոր բոլորիս համար։ Նարբե, դուք Արցախում եղել եք։ Իմ երազանքներից, որը մինչ այս պահը անավարտ է ու իր ավարտին չի հասել, դե երեխաներին ուզում էի կնքեի Շուշի եկեղեցում։ Ինչ սիրուն խորհուրդ կլիներ։ Հա, ու առաջին տարին ես արտասահմանում գործողման էի, երկրորդ տարին է կովիդն էր արդեն ու չեղավ, չէինք կարողանում գնալ ու մինչ այս պահը կային ինչ-որ կա։ Իսկ մկրտեցիք երեխաներին։ Հա, մկրտեցինք այստեղ, բայց երբ Շուշի անունը տարա գրանցելու, ու ասի Շուշի Պողոսյան, ասեցին առաջին Շուշի անունն է, մինչ այս պահը չկա, դրանց դու չգիտեմ։ Մինչ այդ պահը Շուշի անունը չէր եղել, առաջին Շուշի անունն էր Հայաստանի Հանրապետություն։ Ինչ հետաքրքիր է, եթե Շուշի անունով երեխաներ կան, խնդրում եմ գրեք, իմանանք, կան արդյոք։ 19 թվականին, Ես հա հենց կուզեմ դա շեշտել, որ մենք ոչ թե Շուշին կորցրեցինք, նոր գնահատեցինք, Շուշիին դրեցինք, այլ Շուշիի 19 թվականին ա ծնվել։ Մենք երբ որ ունեինք, այդ ժամանակ սիրում էինք, գնահատում էինք, դրա համար մեր աղջիկա անունը դրեցինք Շուշի։ Ու շատ ուրախ ենք, որ հենց Շուշի է ինքը։ ես հաճախ էի գնում ու երբ լինում էի Արցախում,
ինձ համար ասոցացված էր Շվեյցարիայով։ Լրիվ Մաքուր, ժողովուրդը լրիվ ուրիշ խաղաղ, հյուրընկալ։ Վայ, ես վայելում էի այդ 3 օրերը, միշտ 3 օրով էի գնում, քո ասած հյուրընկալը, երբ մտնում էի իրենց տուն ու մաքրությունը, այդ ամեն ինչը, լրիվ ուրիշ աշխարհ էր։ Ոչինչ, կա այն ինչ որ կա, բայց ամենակարևորը որ ունեմ շատ լավ ընկերներ Արցախից։ Ինչ, օրը շփվում եմ, վայելում եմ իրանց կողքին եմ, իրանք են մեր կողքին ու շատ ուրախ եմ որ իրանք կան, իրանց մարդ տեսակը չեն կորցրել ու իրանք կան ու ես իրանք շատ եմ սիրում։ Մենք արմատներով ոչ մի կապ չունենք Արցախի հետ, բայց միշտ կողքից այնքան ջերմ ենք խոսել միշտ Արցախի մասին, որ հարցրել են դուք Արցախից եք, բայց վերջին տարիներին երեխաների ծնունդից հետո Արցախը մեզ համար ուրիշ նշանակություն ուներ, նույնիսկ 3 տարի երկու ամենակարևոր խորհրդանիշներն են էլի հիմա։ Մոնթեն հաղթանակի խորհրդով ու Շուշին իր հավերժական գոյությամբ ու հաղթանակով, այսինքն այդ չգիտեմ դուք սովորել եք այդ անուններին ձեր տանը, բայց այդ նորմալ չէ, շատ յուրահատուկ բան եք արել։ Ու մեր երկու տարբեր բևեռների մեջ միակ միացնող կետը, որ եղել է մեր երեխաների անունը, որ չենք վիճելու միաձայն ու ընդամենը մի որոշումից մենք որոշել ենք, որ մեր երեխաների անունը պետք է լինի դա։ Այստեղ այդ ասած գիտես այգում, որ ասած 1000 մի տարաձայնություն ենք ունեցել, որ ասում է ճաշկա ինձ համար սարքում է, ասում է դու կհավանես, ուրեմն ինքը չի հավանում, բայց ասում է երեխաների անունները միակ կետն են եղել, երբ միակամ դրել ենք, առանց որևէ տարաձայնության։ Այդպես է։ Ես մի աղջկա մի անուն էլ ունեմ, որ շատ եմ սիրում։ Ես ասեմ հերոստատիտողները կարող է հետևորդները կարող է լսեն ու Նռանե անունն է, ինքը շատ հայկական, այսպես խորհրդանշական անուն է։ Դե քեզ տեսնեմ, Նարբե։ Դե քեզ տեսնեմ ոստեղ։ Երեխեքս ես ուզում եմ, որ ձեր ընտանիքը եւս ավելանա, մեկ հոգով։ Ես եթե դուք համոզեք, չգիտեմ, սաղ կասես մի իսկ կասես մի 100 հատ կհավաքեմ կտամ ձեզ։ Հա, ես կազմակերպեմ, դուք ապահովես ֆինանսները, պայմանավորվեց։ Դուք Մոնթեից հարցրեք, բայց քույրիկ ես ուզում դու, ոչ թե ապերիկ։ Դիսկը հիմա համոզում եմ, բայց հետո աղջիկներից է տղա։ Բայց ընկերներս էլ ասում են, իրանք երկուսն ասեն կարևորը երեխա լինի մեր տանը։ Երկուսն էլ ուզում են։ Լավ բան է քույրիկ, երկրորդ քույրիկը կմեղմի առաջինի ներկայությունը, հավատա ինձ։ Ես որպես տան փոքր ասում եմ։ Խնդրում եմ էլի համոզեք մամային պապային։ Ես քույսը դու ես։ Ես կոնկրետ եկել եմ համոզելու, վերջապես ես ունեմ կարևոր ֆունկցիա, ես ձեզ համոզում եմ։ Իլուր աշխարհի մենք ամրջում ենք այսօր այս չքնաղագույն Պողոսյանների, Գից Ալավերդյանների ընտանիքը եւ պահանջում ենք երրորդին։ Ես ասեմ երրորդին, դուք ասեք չորրորդին։ Երրորդ, Շուշի։ երրորդ, երեխա, Ես ուզում եմ որ դուք ունենաք երրորդին ու ես Շուշիին տանեմ ինձ մոտ։ Այս երեխան իմն է։ Այս երեխան իմ բաժինն է, վերջ։ Մենք իրար հետ ընտիր լեզու կգտնենք, ես քեզ կտամ տարբեր կասաներ, դու մեջը կհավաքես քո հարուստ փողիկները ու հետո մենք միասին կծախսենք, օք։ Պայմանավորվեցինք։ Թխի, հերակա։ Մոտակա։ Հզոր ես դու։ Դու հիշում ես առաջին անգամ, երբ Մոնթեն ծնվեց ու դրեցին կրծքից, զգացողությունները հիշում ես։ Հա, իհարկե հիշում եմ։ Ուղղակի Մոնթեի ծնունդը մի քիչ շատ խառը ստացվեց։ Վերջին րոպեին։ Չէ։ Լավ, մի անգամից ասեմ, Շատ բավարան գրկեցի, всё։ Ստացվեց։ Հա, իհարկե։ Չի խառը Պահը ամենա հիշվող պահերից մեկն էր։ Ինչ վախենում էր խառը ստացվեց։ Չէ, ուղղակի ոչ բնական ճանապարհով Մոնթեն ծնվել ու ես քնած եմ եղել, երբ որ ինքը ծնվել է։ Հաջորդ օրը, երբ որ աչքերս բացել եմ, այդ ժամանակ են ինձ տվել ու անկարագրելի է այդ զգացողությունները։ Վախենալու չի, որ դու գրկում ես փոքրիկ մարդուկի, որին ամբողջ կյանքում պետք է հոգ տանես։ Չէ։ Դե ինձ հաճելի զգացողություն ինձ թվում է չկա։ Այդ քո ասածը վախենալու, վտանգավոր, դժվար, ես կարծում ցանկացած բան միջև այդ պահն այս 3 բառ միջև չես արել։ Երբ որ անում ես արդեն всё։ Շուշիի ծնունդը դե ավելի գիտակից էր։ Ավելի գիտակից էր, ավելի ամեն պահը հիշող, եթե Մոնթեին անփորձ մամա էի ես, դժվարություններ կային շատ խնամքի հետ կապված, զգացողությունների հետ կապված, Շուշիի ժամանակ ավելի գիտակից էի, ավելի վայելել եմ այդ պահերը։ Ժողովուրդ, եկեք ամփոփենք այսօրվա մեր կամուրջները։
Ահա Ռուդոլֆը։ Տան կրտսերը։ Այնտեղ է Մոնթեն, երեխաների ավագը։ Այստեղ է Շուշին, իր չքնաղ, ազնիվ, բաց, պայծառ էությամբ։ Նարբեն ու Աստղը, անհավանական երկու անհատներ, որոնք գտել են իրար ու ձևավորել են նոր մոլորակ։ Եվ ես օրինակ հիմա ինձ զգում եմ աշխարհի ամենաերջանիկ մարդկանցից մեկը, որը նստած է մի ընտանիքում, որտեղ ոչ մի անելիք ու ասելիք չկա, այդքան ամեն ինչ ներդաշնակ է։ Եվ Ռուդոլֆն էլ դե գիտի ում գիրքն է նստում, էլ ինչ ասեմ ես։ Եվ միակ բանը, որը ես մեզ մաղթում եմ, շատ ձեսպես ընտանիքներ, շատ նման սիրով մարդկանց, շատ այսպիսի համերաշխության մեջ մեծացող երեխաների, հայ երեխաների, այս մեր ամենաթանկ ու կարևոր հայրենյաց տեղանունների խորհրդանշական անունների վերաիմաստավորմամբ, նորից վերածնունդով, որովհետև ամեն Շուշիի նոր ծնվող Շուշիի հետ մեր մեջ նորից ծնվելու է հույսը իրական Շուշիի, ամեն Մոնթեի հետ մեր մեջ նորից ծնվելու է նոր հերոս, ամեն մեկը իր ոլորտում։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ կամուրջներին այսօր այսպիսի հյուրընկալությամբ դուք լիացրեցիք ձեր ընտանիքով։ Շնորհակալ եմ շատ։ Քեզ եմ շնորհակալ այս գեղեցիկ զրույցի ժամանակին։ Դուք գժություն եք, չեք պատկերացնում։ Շուշս, այսօր մենք իրար հետ գնում ենք մեր տուն։ Դու այսուհետ ապրելու ես իմ տանը։ Եվ մենք իրար հետ ունենք լիքը անելիքներ։ Թող իրանք իրանց շարունակությունները ունենան։ Քույրիկ, ապերիկ եւ մնացած Մոնթե, ինձ էլ ինչ կտաս։